University համարսարանեն 2017 թվականին ուրեմն դերոչմեն գոչունգ ստանա Սոնա Ժամկոչյան եւ իր դարիներու մասնակիցած խորձը գլկե որպեսի ծարայե աստծո ընտանիքին ամուսնուին գողքին օգնելով ընտանիքներ ամուսնական բարականեր եւ այլն եւ 2014-ին որպես օգնական հովիվ գծերնատրվի եւ դեսնելով աստծո օծությունը եւ գանչը իր ցանկին վրա ուրեմն Pastersonan vorbes ugheri aroghchutyan marziche anklerenov esenk certified brain health coach e hovim nazareti het miasin anonk vgayal khorortaduyen phrgek u amosnutyunat nakhkan sksel ministry image yev nayev anonts hamar voronk amosnatsatsen yev gpapakin amrabntel irents amosnutyuna Երկար դարիները իվես Սոնա Ժամկոչյան որպես խորհրդատու գծարայե օգնելով դարբեր վիճակներու օրինակ դիպրեշնի, anxiety-ի, bipolar-ի ամուսնական հարաբերություններու մեջ եւ այլն։ Հունվար 2020-ին Սոնան սկսած է նոր դասընթացներ ունենալ թիմադեդրի վրա եւ խումբը գոչած է Հույսի Տուր, School of Hope։ Այս ուսուցումներով շատ վկայություններ կստանա, թե ինչպես դերը ցանկեր կփոխի եւ շատեր դիրոջ ազատություն գվայելեն ամեն վերջերս սկսած է մի քանի շաբթվա webinar-ով դասընթացներ Zoom-ի վրա։ Բարի եկածեք, մեմսի հոբիվ, մեմսի Սոնա Ժամկոչյան, մեմսի Սոնա, որովհետև վերջավորության ինչ որ վերնակիրներ ունենանք մենք Քրիստոսով քույրեր ենք, ամեն։ Ամեն, ամեն։ Հարց չկա, Կարինե քույր, ինձ կարող ես ասել Սոնա Ժամկոչյան, Սոնա։ Ուրեմն, մերին այսօր պատրաստած հարցումները բավական երկար են, բայց նախքան Անիկա, պիտի ուզեի, որ համարոտ տեղեկությունը դաս քո ցանկիդ մասին, որ ինչպես սկսած ես հավատքի ցանկդ, ինչպես շարունակած ես Հիսուսի քալել, Հիսուսի հետ քալել։ Այո, ինչու՞ չէ։ Նախ ուզում եի շնորհակալություն հայտնել քեզ այս առիթի համար, Կարինե ջան, եւ ուրախ եմ, որ այսօր այս հարցազրույցը պիտի ունենանք։ Ասեմ ես, որ Երևանում եմ ապրել, ծնվել եմ Հայաստանում, մեծացել եմ Հայաստանում եւ ես շատ-շատ երիտասարդ էի, որ եկա Ամերիկա, բայց մինչեւ գալս Ամերիկա, այդ 95 թվականների 90, որ Հայաստանում շատերդ երևի գիտեք, որ դժվարություններ եղավ, գազերը կտրեցին, լույս չկար, շատ միանգամից հաց չկար խանութներում, շատ հերթեր էր հացը շատ դժվարություն էինք ունենում անգամ հաց գտնելու, կարծես այսպես բլոկադայի մեջ էր Հայաստանը եւ շատ ծանր իրավիճակ էր։ Իհարկե ես փոքրուց լսել էի Աստծո խոսքը, իմ մեծ մայրիկս ինձ սուրբ գրքից պատմել էր պատմություններ, բայց քանի որ սովետական միության ժամանակ էինք այդ ժամանակ ապրում, ինքը ինձ գաղտնի էր պահել, չէր ասել, որ այդ պատմությունները ինքը սուրբ գրքից է։ Ինքը ուղակի պատմել էր անառակ որդու պատմությունը, Նոյայի տապանը, ու ես չգիտեի, որ դրանք սուրբ գրքից է։ Բայց ես տեսնում էի, որ տատիկս փոքր ժամանակ մեծանալով տեսնում է ինքը միշտ նստում էր եւ մեկ հատ արաբերենով սուրբ գիրք ուներ, նստում էր այդ սուրբ գիրքն էր կարդում։ Եվ հիշում եմ, որ երբ որ ես սկսեցի դպրոց հաճախել, դպրոցում սկսեցի ինձ աթեիստական երկիր էր, հայ աստված չկա, սկսեցին սովորացնել, որ աստված չկա, ու ես հիշում եմ, մի օր եկա տատիկիս, ասեցի, տատիկ, դու ինձ խափել ես, ասեց, ինչու, յավրեմ, ասեցի, դու ինձ ասում ես աստված կա, բայց եկ դպրոցում սովորացնում են, որ աստված չկա, դու ինձ խափեցիր, տատիկը շատ նեղվեց, ասեց, քավլիցի, քավլիցի, սկսեց լացել տատիկս, ներողություն խնդրեց իմ տեղը տիրոջից, ու ես չէի հասկանում, կարծում էի, որ դպրոցի ուսուցումներն են իրականում ճիշտը, ոչ թե տատիկս, եւ այդպես անցավ տարիներ, բայց ես այդ ժամանակները, որ հավատք ունեի, այսինքն հավատում էի մինչև դպրոցի այդ մասը, որ կատարվեց իմ հետ, ես աղոթքներ էի աղոթել, որ տեսել էի պատասխանը, ու ոնց որ սրտիս ծածուկ մի անկյունում գիտեի, որ Աստված կա։ Եվ ես հիշում եմ, տես հիմա մենք սենց հանգիստ խաչը դրել ենք մեր վզին,
Բայց ես հիշում եմ, երբ որ մեզի գախնի տունի մեջը կնքեցին, որտեվ չէին կարող տանել եկեղեցիում կնքել, հիշում եմ, որ կնքեցին, մեր վիզը խաչ դրեցին իմ ծնողները, մի անգամ արդեն մեծ տարիքում այդ խաչը վզից դպրոց էի գնացել, իմ ուսուցչուհին տեսավ այդ խաչը եւ ասաց, որ եթե մյուս անգամ էլ տեսնեմ այդ խաչը քո վզին, կվերցնեմ քեզանից, եւ of course գիտեք, որ դա ոսկի էր, թանկարժեք մի բան էր, ես հանեցի վզիցս, որ չվերցնեն իմ ձեռքից։ Ու այդ ձևով սկսեց բանը, որ կասկածը, որ Աստված իրականում կա թե չկա։ Հետո սկսեցի համասարան այցելել, երբ որ հետաքրքիր մի բան կատարվեց դեռ սովետական միության, բայց պերեստրոյկան, այսինքն վերակառուցումը նորը սկսել էր, Գորբաչովն էր պրեզիդենտը, եւ սկսել էր այդ ժամանակ, ուրեմն դասընթացների ժամանակ մի անգամ պրոֆեսորներից մեկը դասարանը կանգնացրեց ու սկսեց Հիսուսի փրկության ծրագրի մասին խոսել։ Ու ես ամենա մեկ աշակերտներից մեկն էի, որ ասենց այսպես ժրա ջան հակառակ արեցի, հակառակվեցի այդ իմ ուսուցչուհուն։ Ու ինքը ասեց, որ Հիսուսը եկել է մեզ փրկի։ Ու ես չտեսա, թե Հիսուսը ինչից է եկել մեզ փրկի, չէի ընդունում, որ ես մեղավոր եմ, որովհետև իմ աչքին լավ սովորող էի, սխալ բաներ չէի արել, սխալ ոչ մի բան չէի տեսնում, անշուշտ ինքը ինձ ասեց, որ դու սուտ երբևէ չես խոսացել, ասեցի, հա, բայց դա ի՞նչ է, որ դա is like American, որ ասում են white lie. So, սպիտակ սուտ է դա, եթե պետքա, պետքա սուտ խոսես, չէ, դենց են մտածում։ Եվ այդ ձևով, երբ որ եկա տուն, գիտեի, որ տատիկս ինքը հավատքի մեջ է, եւ երբ որ եկա տուն, տատիկիս ասեցի, տատի, ես իմ պրոֆեսորս, essence բան ասեց, Հիսուսը ինչից եկավ ինձի փրկելու, կարաս ինձի ասես, ես տուն ունեմ, տեղ ունեմ, ոչ մի բանի պակասություն չունեմ, ինձի ասեց, որ չկարողացավ տատիկս բացատրել, կամ բացատրեց, ես չհասկացա։ Անցավ մի քանի տարիներ դրա վրա, արդեն սկսվեց այդ դժվարությունները, երևի 1-2 տարի այտենց սկսվեց դժվարությունները, բայց այդ վերակառուցման պերեստրոյկայի ժամանակ սկսեցին ամերիկյան հաղորդումներ ռուսերենով թարգմանված ցույց տալ, որովհետև սովետական միության ժամանակ շատ փակ էր, մենք դրսից ինֆորմացիա չէինք ստանում։ Ուրեմն մի օր նստած եմ սենյակիս մեջը, նայում եմ 60 րոպեն, ամերիկյան 60 minutes, տեսած կա կերևի, որ ժամացույցը կտ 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 անում, 60 րոպեի մեջ 3 հատ բան են խոսում, 3 բանի մասին են խոսում, ուրեմն 60 րոպեի այդ պրոգրամի մեջ մեկ սեգմենտը, մեկ մասը փրկության ծրագրի բարի լուրն էր, որ եթե հավատաս, հավիտենական կյանք կունենաս։ Այ հետաքրքիր էր, որ այդ իրանց մոտեցումը տարբեր էր, ավելի չէր, որ դու մեղավոր ես, պիտի ապաշխարես, այլ այն էր, որ եթե հավատաս, կփրկվես։ Ու ես հիշում եմ, միշտ ես փնտրում էի, որ ես մեռնելուց հետո ուր եմ գնալու, ու ես հավատում էի, որ դրախ կա եւ դժող կա, բայց ինչպես ես դրախ մտնում, էդի չէի, այդ փնտրտուկների մեջ էի։ Երբ որ լսեցի այդ հաղորդումը, ինքը վերջում այդ մարդը ասաց, եւ ովքեր որ լսում են իմ վկայությունը, զարմանում են, ասում են, ո՞նց 60 մինիթով ես դու ապաշխարել, ասում եմ, այո, ես չգիտեմ իրականում Աստվածը փոխել է մեսեջը իմ համար, որ ես ապաշխարեմ, թե իրականում է դի գոյություն ունեցել, եւ հետաքրքին էնա, որ սովետական միությունում է այդ բանը, այդ հաղորդությունը արձակել։ Ուրեմն ես այդտեղ նստեցի, ես հիշում եմ, ես սենյակս էի մաքրում ու ձեռքիս հագուստ մկար, ես լավ հիշում եմ, այդ հագուստը ձեռքիս նստեցի ու մեծ հավատքով աղոտ կարեցի։ Երբ որ այդ աղոտ կարեցի, ես սենց մի հատ մեծ մի բան էի սպասում, որ փոփոխություն լիներ, բայց արտնացա ոչ մի, ոչ թե արտնացա, այլ աչքերս բացեցի, ոչ մի փոփոխություն, ու ես այսպես ասեցի, դե լավ էլի աղոտ կեր, ինչ պիտի վնասեր ինձի։ Մտածեցի, որ եթե սա իրական է, ես հավիտենականության հույսն եմ վերցնում, եթե սա սուտ է, իրական չի, ինչ է խանգարում, մի հատ աղոտ կա էլի։ Բայց այդ աղոտքից հետո կյանքս 180 աստիճան սկսեց փոխվել, ու ես չի հասկանում, ու ես հիմա մեկ հատ depressed եմ, լացում եմ, զգում եմ, սենց մի բան պակաս է,
ու ես չգիտեմ որտեղից պիտի լցվի այդ պակասությունը իմ մեջ։ Ու ես ասում եմ, լացում եմ, ասում եմ, երևի տատիկ պապիկիս եմ կարոտել, որովհետև մամայիս պապիկը եւ տատիկը այդ ընթացքում Ամերիկա տեղափոխվեցին։ Ասում եմ, կարող է էսա, կարող է այնա, կարող է այնա։ Անցավ մի որոշ ժամանակ, ուրեմն երբ որ երկրաշարժն էր եղել Հայաստանի, դե բավականին երկրներից եկել էին, իմ մայրիկիս գործի տեղը, աշխատանքի տեղը մեկ հատ նոր կտակարան էին նվիրել, բայց գրաբարով էր։ Այդ կտակարանը ես հիշում եմ, բարձեցի, ուզեցի կարդամ, բայց քանի որ գրաբարով էր, չհասկացա, փակեցի։ Ուրեմն մի քանի ժամանակ հետո այդ աղոտքից հետո ես նորից իմ սենյակն եմ դասավորում, հավաքում ու տեսնում եմ իմ nightstand-ից, այսինքն այդ որ դրվում է անկողնու կողքը, այդ պահարանի վրա սուրբ գիրքն է դրված։ Եվ ես չգիտեմ այդ սուրբ գիրքը ինչպես է հայտնվել այդտեղ։ Մենք գրապահարան ունեինք, գրապահանի մեջ էր ամեն գրքերը, բայց այդ օրը այդ սուրբ գիրքը հայտնվել էր այդտեղ։ Ու ես բացեցի այսպես ու սուրբ գիրքը սկսեցի կարդալ, ու ես զգացի, որ մեջիցս լցվում է, իմ մեջս այն, ինչ որ պակաս էր, այն, ինչ որ ես փնտրում էի։ Ուրեմն, սկսեցի սուրբ գիրք կարդալ։ Սկսեցի սուրբ գիրք կարդալ։ Երբ որ սկսեցի սուրբ գիրքը կարդալ, սկսեցի լցվել, ու սկսեցի աղոթք անել։ Ու իմ մոտ, այսպես գիտես, սուրբ գիրքը պատահական բացում էի, որտեղ որ բացում էի, այդտեղ սկսում էի կարդալ։ Սկիզբից մինչև էլ չէի կարդում։ Ու հետաքրքիրն էր, որ ինքը էլի գրաբար էր, բայց ես բաներ կար, որ հասկանում էի։ Եվ ինձ թվում է, այդ աղոթքից հետո հոգին ինձ սկսեց բացել։ Եվ ես հիշում եմ այդ ժամանակ ինքը մութ տարիներ էր, մոմո էինք վառում գիշերները։ Մոմի լույսի տակ ես նստում էի գաղտնի սուրբ գիրք էի կարդում, որ իմ ընտանիքի անդամները չիմանա։ Ու քույրիկս ու մայրս սկսեցին գլխի ընկնել, որ ես սուրբ գիրք եմ կարդում, որտեղ ես սկսեցի գնալ, հետո կարդում էի, որ մի եղեք Հիպոկրատի պես, որ գնացեք marketplace-ներում աղոթեք, գնացեք ձեր սենյակում աղոթեք։ Ուրեմն ասեցի, ուրեմն ես պետք է աղոթեմ։ Աղոթել էլ չգիտեի, մեկը չկար կողքս, որ ինձ աղոթել սովորացներ, բայց ես հիշում եմ, Կարինե քույր, մեկ հատ կանգնած էի, ես բասի էի սպասում, որ դպրոց գնայի, աղջիկներով կանգնած էինք, ուրեմն մեկ հատ ծերունի մոտեցավ ինձի, մեզի, բոլորիս, սկսեց նորից խոսել Հիսուսի մասին, ու ես ամենաառաջի հակառակվողն էի այդ խմբի մեջ։ Ու ես սկսեցի հակառակվել, ու գիտես, Հայաստանում մեկ հատ ուսուցում կա, որ եթե դու Հիսուս սուրբ գիրք կարդաս, աղոթք անես, բանաս, ուրեմն դու ֆանատիկ ես, դու արդեն շեղվել ես, ու ես չէի ուզում շեղված լինեի, բայց ես չէի հասկանում դա ինչ է։ Ու ես անընդհատ հակառակվեցի այդ պապիկի հետ, այդ պապիկը տեսա, որ չի կարողանում ոչ մի ձև իմ հետ, թեքվավ ինձ ասեց, աղջիկս, հայր մերը ունեմ, մոտս գրված, կարող եմ քեզ տալ։ Ասեցի, դե հայր մերը լսած եմ, գնացել եմ ընդհանրենք եկեղեցի, զատիկի ժամանակ ամեն անգամ լսում ենք պատարակի վերջում հայր մերը, ծանոթ թված ինձի, աղոթք էր, օքեյ ասեցի, տուր ինձի։ Վերցրեցի հայր մերը, բայց ունեի այդ հարգանք ունեի Աստծո, այդ վախ ունեի Աստծո մեջս, վերցրեցի այդ հայր մերը, տարա դրեցի իմ գրապահարանի մեջ, որպեսի Աստված ինձ հաջողություն տա իմ ուսուցումների մեջ, այդքան էր, այտենց էի մտածում։ Երբ որ սկսեցի տեսնել, որ ես պետք է աղոթք անեմ, աղոթքի մեջս ցանկություն եկավ, աղոթել չգիտեմ, հիշեցի պապիկի տված հայրմերը, հանեցի այդ թուղթը ու սկսեցի ամեն օր հայրմերը աղոթել։ Երբ որ սկսեցի հայրմերը աղոթել ու էդի կարդացի, որ Հիպոկրատի պես մի եղեք, գնացեք ձեր սենյակները, սկսեցի, որոշեցի, որ հայրմերը մի հատ առավոտը պիտի ասեմ, մի հատ կեսօրին պիտի ասեմ, մի հատ էլ երեկոյան պիտի ասեմ քնելուց առաջ։ Ուրեմն կեսօրա, Կարինե քույր, ես գնացել եմ դուրս փակել եմ իմ ննջասենյակի, ծնկի եմ իջած ու սկսում եմ աղոթել, ու այդ ժամանակ իմ բերանից ասենց զգում եմ հոգին, ասենց մի հատ սկսեց բաբլլնել, ասենց մեջիցս դուրս եկավ, ու ես սկսեցի լեզուներով խոսալ, որ չեմ հասկանում, ու ես ասենց խոսում եմ ու միտքս ասում է, տես քո մաման ու քույրիկը ճիշտ էին, դու գժվում ես, այս հավատքը քեզ գժվացնում է, այս ինչ լեզու ա քո բերանից դուրս գալի, որ դու չես հասկանում, վայ Տեր Աստված, ես գժվում եմ, սենց մտածում եմ, բայց հոգին ինքը խոսում է իմ միջոցով։ Ուրեմն մի անգամից Սուրբ Հոգին ինձ հիշացրեց, որ մի քանի շաբաթ առաջ կամ մի քանի օր առաջ, տենց կոնկրետ չեմ հիշում, բայց մի որոշ ժամանակ առաջ ես բացել եմ երևի Կորինթացի գիրքը, ես չէի էլ հիշում, որ դա Կորինթացին էր, որ գրված էր այդ մասին, բայց ես հիշեցի միտեղ,
vor ես սուր գրքում կարդացի, բացեցի, այսպես կարդացի, ասեց, որ նրանք տարբեր լեզուներով կխոսեն։ Ու ես հիշում եմ այդ ժամանակ, երբ որ կարդացի, ասեցի, այսպես ասացի իմ մեջից։ Տեսնես, էդի ի՞նչ է, ես էլ եմ ուզում։ Տեսնես, էդի ի՞նչ է, ես էլ եմ ուզում։ Ու տեսա, որ հանգստացա, որ Սուրբ գրքի մեջ կարդացել եմ, ուզել եմ, Աստված տվեց ինձի։ Այդ մեկ անգամը եղավ, կարինի քույր, դրանից հետո այդ չեղավ։ Մինչև որ եկա Ամերիկա։ Այսինքն ես չգիտեի, որ դա նվեր է, որ ես կարող եմ անընդհատ աղոթել դրանով։ Ինչ որ հարց ունես, փորձեցիր, փորձեցիր կործածել այդ բարքևը, թե ոչ չստացվեց, փորձեցիր եւ չստացվեց։ Ճիշտ ասած, չգիտեի էլ, որ կարող եմ փորձել։ Ահա, օքեյ։ Մեկն էլ չկար կողքս, որ հարցնեի։ Այո։ Չկար մեկը կողքս, որ հարցնեի։ Հիմա ուրեմն ես մտածում եմ, որ մտածեցի, օքեյ, որ ես ուզել եմ Աստված տվելա։ Ես ուզել եմ Աստված տվելա։ Ոտենց հանգստացա, բայց սկսեց մոտս հրաշքներ կատարվել, այսինքն աղոթում եմ ու հրաշք է լինում, ու ես տեսնում եմ այդ հրաշքները։ Ու ես տեսնում եմ ու զգում եմ, որ Աստված իրական է, Աստված հետս աշխատում է, Աստված հետս խոսում է, ու Աստված ինձ սկսեց երազներով խոսել շատ սկսեց, մինչև հիմա էլ ես ունեմ այդ պարգևը, երազներով է ինձի guidance-ը տալի, շատ խոսում է ինձ երազներով։ Ու սկսեց երազներով խոսել, ու այդ երազը ցույց էր տալիս ու կատարվում էր, ցույց էր տալիս ու կատարվում էր, ու մի անգամ ես երազով տեսա, որ ես պիտի ճամփորդեմ։ Երբ որ եկավ այդ մասը, որ մենք երկար տարիներ, 8 տարի ես փորձում էի, չէ, սխալ եմ ասում, 8 տարի չէ, 8 անգամ մերժվածություն ունեի ամերիկյան դեսպանատունից, որ չէին թողնում, որ գայի Ամերիկա, ուզում էի գայի, մորաքույրս հրավիրում էր։ Ուրեմն այս վերջի անգամ մորաքույրս ասեց՝ մի հատ էլ փորձենք, այս անգամ արդեն դեսպանատունը Հայաստանում բացվել էր, միջև այդ Ռուսաստան Մոսկվա էին գնում։ Քույրիկս գնաց, ինքը այդ նույն թղթերով, նույն սպոնսորշիփով գնաց, իրան ասեցին, քո սպոնսորշիփը հերիք չի, ես իրան քույրիկիս ասեցի, առ իմ սպոնսորի թղթերը, դու գնա, that's okay որ դու գնաս, ես okay ա որ ես մնամ։ Քույրիկս այդ եւ իր սպոնսորի թղթերը եւ իմ սպոնսորի թղթերը վերցրեց, գնաց, նորից մերժվեց։ Բայց ես որ պիտի, ես չէի ուզում գնա, իմ հայրիկը մտեցավ ինձ, ասեց, որ Սոնա, մորաքույրդ այդքան աշխատանք ա դրել, մի գոնե ասեցի պիտի մերժվեմ, գիտեմ որ պիտի մերժվեմ, 8 անգամ արդեն մերժել են, ասեց հարգի մորաքրոջդ աշխատանքը եւ գնա դիմի։ Լավ ասեցի, հայրիկիս խոսքից դուրս չգալու համար ուզեցի գնամ։ 3 օր հերթի մեջը սպասում էինք, եւ ես հիշում եմ, մեկ հատ ես նոր կմարաշում եմ մեծացել, ընդեղ Մարիամ Աստվածածին եկեղեցին կար, որ Մարիամ Աստվածածին եկեղեցին հետագայում կառուցեցին, բայց այդ ժամանակները ինքը մեկ հատ սենց պատ էր, փլված պատ էր, եկեղեցին փլել էին, այդ պատը մնացել էր, նկարներ, իկոնաներ էին դրել եւ ջուր էին ընդ դրել, Սուրբ ջուր, եւ գնում էին մարդիկ մոմ էին վառում։ Ես գնացի 3-րդ օրը մտնելուց առաջ մոմ վառեցի եւ ասեցի, Տեր Աստված, ես չեմ ուզում գնալ Ամերիկա, որտեւ ես ուրախությունս գտա։ Ասեցի, բայց եթե քո կամքը նա եւ դու ուզում ես, որ ես գնամ Ամերիկա, թող լինի։ Ու ես երազ էի տեսել, որ ես ճամփորդելու եմ։ Ու ես գնացի այդ օրը դեսպանատուն, եւ դեսպանատուն, այդ դեսպանատունի անձը սկսեց ինձի հարցեր տալ թարգմանիչի միջոցով, եւ այսպես գրիչը վերցրեց, արդեն դա նշան էր, որ ինքը պիտի ստորագրեր մերժումը պասպորտիտ մեջ, անձնագրիտ մեջ, այսպես գրիչը վերցրեց, որ պիտի ստորագրեր, ու ինձի հարց տվեց, ասեց, որ գիտես ինչ, ասեց, Ամերիկայի, այստեղ Հայաստանում էլ ամերիկյան համասարան կա, դու ինչի՞ չես ուզում գնաս անգլերեն սովորես այստեղ, այլ ուզում ես գնաս անգլերեն, որտեղ ես ուսանող վիզայով էի գալու։ Ինչ ես ուզում գնաս անգլերեն սովորես Ամերիկան։ Եվ այդ հարցի պատասխանը Սուրբ Հոգին ինձ նախորոք տվել էր։ Ու ես իրան էսպես ասեցի, դուք ճիշտ եք ասում, ես մտածել եմ այդ մասին, որտեղ Սուրբ Հոգին ինձ մտածել էր տալի այս հարցի մասին։ Ու ասի, ես մտածել եմ այդ հարցի մասին, որովհետև ասեցի, երբ որ դու լեզուն պիտի սովորես, դու կուլտուրայի մեջ պիտի սովորես։ Դու կարող ես սովորել grammar-ը, ամեն բան սովորես, բայց բաներ կա, որ դու կուլտուրայի մեջ պետք է սովորես լեզուն։
Եվ ես ուզում եմ կուլտուրայի մեջ սովորեմ լեզուն։ Եվ հետո բացեց տեսա, որ եւ դպրոցական եւ համասարանից բաները ամենը գերազանց էի ավարտել, ինձի ասեց, որ շատ լավ, մի քանի հարցեր էլ տվեց, սիրեց հարցերիս պատասխանը երևի, ինձի ասեց, որ գիտես ինչ, ժամը 5-ին կգաս, կտանես պասպորտդ, ես քեզ թույլ եմ տալիս, որ դու գնաս Ամերիկա։ Ես զարմացած մնացի, 8 անգամ, եւ գնա տեսան այդ 8 անգամ մեր ժումները։ Ու ես այդ ձևով եկա Ամերիկա։ Ես երբ որ եկա Ամերիկա, շատ-շատ դժվարություններով անցա, շատ։ Ու ես Աստուն ասում եի, դու ինչի բերեցիր ինձ այնտեղ։ Ես այնտեղ հանգիստ ապրում էի։ Եվ ես մի բան հասկացա, որ իմ կամքի, իմ կյանքիս վրա կան չկար։ Եվ եթե ես Ամերիկա չգայի, եթե ես ուսուցումը չստանայի, եթե ես Նազարեթի հետ չամուսնանայի, իմ կանչը իմ կյանքի վրա չէր տեղի ունենա։ Ու ես զգացի, որ հետագայում, of course, հետագայում աչքերս բացվեց ու տեսա, երբ որ ճանապարհը անցա։ Գիտես, երբ որ դու դժվարության ճանապարհով անցնում ես, քո աչքերը փակա, դու չես տեսնում Աստված ինչ անում քո կյանքիդ մեջ։ Այո։ Բայց երբ որ ես անցա այդ ճանապարհով եւ հիմա հետ եմ նայում, ու ինձ շատ էր խոսք տվեցին, ինձ ասեցին, դու մնալու ես այնքան, մինչև որ դու պատրաստ լինես, դու Հայաստան գնալու ես, դու ծառայություն ունենալու ես, բայց դու որպես ծառայող ես գնալու Հայաստան, ոչ թե սովորական անձ։ Ստացած ձեր խոսքեր, աղոտքի խոսքեր։ Աղոտքից բացի մարգարեության խոսքերը ստացա։ Այո, մարգարեության խոսքերը ստացա եւ սկսեցի եկավ տեղ իմ կյանքիս մեջ Ամերիկայում, որ զգացի, որ I am stuck, like ոնց որ ես շատ ուզում էի առաջ գնալ, ես իմ բնավորությունով ես մի տեղ դոփել չեմ սիրում։ Ես միշտ սիրում եմ առաջ գնալ, սովորել։ Իմ օրինակի համար համասարանի քոլեջի աշակե հետիս սովորողները մինչև հիմա ինձ ասում են, դու երևի մինչև կյանքիդ մերժնել չես կանգնացնելու քո սովորելը։ Երևի ճիշտ եմ, որովհետև ես սովորելը շատ եմ սիրում։ Սովորելը բացում է մարդու միտքը, մարդու հասկացողությունն է փոխում։ Եվ ես սովորում, ես սիրում եի դա, ու իմ մոտ եկել էր տեղ, որ ես դոփում էի, ու դա էտի շատ էր ինձ նեղացնում։ Շատ, իմ մեջից շատ էր նեղացնում։ Ես ուզում էի թռնել, ոնց որ ցիտիկը ուզում է թռչուն, ուզում է թռնի ու մեկ իրան բռնելա ու չի թողնում թռնի, այդ ձև էի զգում։ Ու ես սկսեցի ամերիկյան եկեղեցի հաճախել, Church on the Way, այստեղ մեր մոտ Վենայսում։ Jack Hayford-ը, եթե կարողա լսած լինեք, ինքը համաշխարհային մեծ ուսուցիչ է, որ ինքն էր հիմնադիր այդ եկեղեցի, ես սկսեցի այդ եկեղեցին հաճախել։ Եվ մեկ օր ինձ իմ ընկերուներիցս, որ գտա հայ էր, ինձ ասեց, որ ես կարծում եմ քո կյանքիդ վրա կանչ կա։ Դու ասես բժշկության օծություն ունես, ես կանչը չգիտեմ, օծությունը չգիտեմ, ես այդպես բաներ չեմ էլ իմանում, չեմ հասկացել։ Այն ասեց, արի գնանք, այս մարդը մարգարեության բարքև ունի, թող մեկ հատ confirm անի, եթե իսկապես ես ճիշտ եմ զգում։ Լավ ասեցի, եթե ուզում ես գնանք։ Գնացինք, այդ մարդը աղոթեց ինձ վրա ու այնպիսի մարգարեական խոսքեր տվեց ինձ, որ ես սկսեցի լացել։ Այդ ժամանակ չէ։ Այդ ժամանակ ինքը ինձ մարգարեական խոս տվեց, Կարինե, եւ ինքը ինձ ասեց, դու շատ զորավոր ձևով օգտագործվելու ես քո ազգիդ մեջ, եւ ինքը ինձ ասեց, դու Catherine Kuhlman-ին ճանաչում ես։ Օ, աշուրտ։ Ես չէի ճանաչում։ Ասեցի, «Էդի ով է»։ Ասեց, «Մեկ հատ կին է, որ մեծ բժշկություններ ա եղել ծառայության մեջ, եւ ինքը ստադիումների մեջ քարոզել ա»։ Եվ ինքը ինձ նայեց, ասեց, «Դու Էլաժայի օծությունը ունես»։ Դու ինչ որ տիրոջից խնդրում ես, տիրոջ Տերը լսում է քո աղոթքներդ։ Եթե կկրագան է, գիտեք, որովհետև ինչպես որ ասի քանիբ ատոմբագեմ ենք սենք հայերս քաղապար չունենք, տեղեկություն չունենք մեր գոչումի վրա կամ դեր ինչ բաներ որ մեզի պատրաստած է, դերը ինչպես կխոսի իր մարգարեներուն միջոցով։ Եվ այդ խոսքերը որքան գկաչալերը անհադին կյանքին մեջը։ Նա երբ որ այսպեսի խոսքերը սկսար լսել, անգես որքան ետ կսկսավ, կսկսար դեսնալ քո կյանքիդ մեջ, որ շատ Կարիներ դառնե։ Այո, գիտես հետաքրքիրն է նա, որ ես այդ մարգարեական խոսքը որ լսեցի, չքաջալերվեցի։ Ես բախեցա։ Եվ ես հիշում եմ, ես անմիջապես տուն գնացի, իմ ննջասենյակի դուռը փակեցի ու սկսեցի լացել տիրոջ արջը։
Ու ես Տիրոջ ասեցի, Տեր, ես գիտեի ինչքան մեջս կոտրված ու ջարդված եմ, ու ես գիտեի, որ ես այդ ձևի գործեր չեմ կարա անեմ։ Ու ես Տիրոջը լացեցի, ասեցի, ես չեմ կարա, ինչպես Մովսեսը ասեց Աստծուն, ասեցի, ես չեմ կարա այսի անեմ, դու գիտես, սենց ա, հետո արցունքներս անցան, խաղաղություն եկավ վրաս, ու ես մի բանը Տիրոջը ասեցի։ Ասեցի, Տեր, եթե դու ուզում ես, որ դու ինձ այդ ձևով օգտագործես, դու ուզում ես այդ կանչը կայն վրա, ես ընդունում եմ, բայց խնդրում եմ քեզ, որ դու ինձ ամուսին տաս, ես այդ ժամանակ ամուսնացած չէի, Նազարեթին չէի ճանաչում, ես խնդրեցի, ասեցի, Տեր, դու ինձ ամուսին տաս, որպեսի այդ ամուսինս իմ քոլս բանանի, այսինքն support անի, support-ից կասես հայերեն, կրնակ, կրնակ կենա, պաշտպանեն, կրնակ կենա, այո, որտեղ ես գիտեի, որ եթե ես ինչ-որ մի հատ սովորական անձի հետ ամուսնանայի, կարող այնձի արգելերին անգամ եկեղեցի գնալու։ Եվ ես տենց ես մտածում եմ, ես չեմ կարա ամուսնանամ մի տղայի հետ, որ ինձի անգամ արգելի, ես հավատքիս մեջ չկարողանամ անգամ եկեղեցի գնալ, որտեղ տեսնում ենք ամուսնությունների մեջ, որ հավատացյալը ամուսնանում է, սկիզբը ասում են այո, այո, հետո արգելում են անգամ եկեղեցի չեն թողնում։ Ես խնդրեցի, ասեցի, թող իմ ամուսինը ինձի սուրբ գիրքը սովորացնի։ Եվ երբ որ ես ծանոթացա Նազարեթին, ինքը Աստվածաշնչյան դպրոց էր գնում։ Եվ ես հետ նայելով հիմա աղոթքից պատասխանեց Աստված ուղարկելով Նազարեթին իմ կյանքի մեջ, որտեղ եթե Նազարեթը չլիներ իմ կյանքի մեջ, ես չէի կարա այդ դժվարությունները ճեղքեի ու հասնեի այստեղ, որտեղ ես շատ դժվարություններ եմ ճեղքել, որ հասնեմ այստեղ։ Եվ այո, տարիներ տևեց, Կարինե ջան։ Այո։ Տարիներ տևեց։ Դա մոտավորապես 2000 թվականին կամ 1990 թվականին, 99 թվականին եղավ այդ մարգարեությունը։ Fast forward 2010-ին, երբ որ Տերը խոսեց ինձ, որ ես պիտի իմ մասնագիտությունը թողնեմ եւ Աստծուն ծառայեմ, դա էլ հատուկ ձևերով եկավ ինձ, Աստծո խոսքից եկավ, որ I love us also do not labor for the food that perishes but labor for the food that endures to everlasting life. Հովանո ավետարանի մեջից որ ասում է՝ մի ուտելիքի համար աշխատի, այլ աշխատի այն խոսքի համար, որ հավիտենական կյանք է տալիս։ Եվ հասկացա, որ իմ career-ը վերջացած է։ Վերջացած է։ Եվ ես 10 տարի like նպատակներ ունեի, ուզում էի ուսուցանել, billing եւ coding էի անում, ուզում էի համասարանում միայն ուսուցիչ դառնալ։ Այդ բանը կար մեջս երևի, այդ ուսուցման այդ բանը կար մեջս։ Բայց Աստված, երբ որ ինձ կանչեց, ես լրիվ ամեն բան թողեցի։ Այդ 10 տարվա փորձառություն, ամեն բան թողեցի ու անորոշություն է հիմա։ Ես չգիտեմ Աստված ինձ ուր է տանում։ Մենք սկի այդ ժամանակ իմ ամուսինը հովիվ չէր, մենք եկեղեցի չունեինք, մենք ուղակի home group ունեինք տունի մեջից ամերիկյան եկեղեցի հանդիպում էինք եւ հայերին ոնց որ այսպես ասած բան էինք անում, քաջալերություն էինք անում։ Եվ երբ որ Աստված այդ 2010 թվականին ինձանից իմ մասնագիտությունը ուզեց եւ ես տվեցի, սկսեցի ես ծոմապահությունով աղոթք անել, որ Տերը ինչ ունի։ Անցա մի որոշ ժամանակ, ես աղոթքի մեջ նորից լսում եմ, ես քեզի Քեթրին Քումենի ծառայությունն եմ տալու։ Ու ես ասում եմ, «Էս ինչ եմ ես մտածում, դե ես արդեն գիտեի, որտեվ գնացել նայել էի, որ ով է, գիտեի արդեն ով է Քեթրին Քումենը»։ Եվ որ այդ ձայնը լսեցի, որ ես քեզ Քեթրին Քումենի ծառայությունն եմ տալու, ես ասեցի, «Ահ, էսի իմ գլխից մեծ մի բան էր, այս մոռացել է այդ մարգարեությունը»։ Ու ես ասեցի, որ էսի Տերը չի, էսի ես եմ։ Ու անցավ այդ ձևով, այդ գիշեր քնեցի։ Կարինե քույր, ես այդ գիշեր ժամը 2-ից քանիս էր արթնացա, եւ այդ ժամանակները ես գիշերը արթնանում էի եւ 2-3 ժամ աղոթք էի անում, մեկ կտոր։ Շատ մոտս կարծես ծնդաբերության ցավեր էր, ես զգում եմ ես այդ աղոթներով ինչ-որ մի բան ա ծնվում։ Եվ հետո երբ որ ես սկսեցի, երբ որ այդ գիշեր արթնացա, ես կարծեցի, որ նույն ձևի regularly ես պետք է աղոթեմ կամ պետք է սուրբ գիրք կարդամ, ու զգացի աղոթքս չի բանանում, կանգնում է, զգացի, որ սուրբ գիրքն էլ չի, զգացի, ու սենց նստեցի, ասեցի, Տեր Աստված, գիշերվա կեսին արթնացրել ես ինձի, ի՞նչ ես ուզում ինձանից, չես ուզում աղոթեմ, չես ուզում կարդամ, ասեց, գնա TV-ին բաց։ Ու ես Կարինե քույր, գնում եմ TV-ին, բացում եմ TBN-ի վրայա, եւ TBN-ի վրա ով է խոսում, Քեթրին Քումենը։ Երկուսից քանիսին,
Catherine Kumani, եւ ես զանգեցի հատուկ TB-ին, որ տեսնեմ, այդ հաղորդումը իրանք ունեն թե չէ։ Իրանք ասեցին, որ իրանք մենակ 5-7 օրերը երկուսից քանիս, էսի 2010 թվին եմ ասում, հիմա չգիտեմ, եթե դա շարունակում է, Catherine Kumani-ը հաղորդում է ունեցել, I believe in miracles. Եվ իրա այդ մարդիկ, ովքեր որ բժշկվել են, գալիս էին հարցազրույց էին տալիս, թե իրանք ինչպես բժշկվեցին։ Ու ինքը այդ հաղորդումը, ես բացեցու այդ հաղորդումն եմ նայում։ Ու ես հասկացա, որ դա ես չեմ, դա Աստված է։ Ու ես սկսեցի Catherine Kumani-ն ինչքան գիրք ունի, օրդեր արեցի ու սկսեցի կարդալ։ Այո, կդես շատ անգամ, երբ որ մտիկ գնենք իրենց պես անձնավորություններ, նույնիսկ որ հիմա դեռ չկողմն են իրենք, բայց կսկսաս այդ հոգին հպումը մեր կյանքերում մեջ որքան կթփնա մեզի։ Ես կհավատամ, որ մեկը որ դեռ գտնի, որտեղ սուրբ հոգին է անում դա։ Այո, անշուշտ։ Ինքը սուրբ հոգին մարդու միջոցով է աշխատում, դրա համար էլ հիմա, մինչև հիմա կարող են մարդիկ այդ հաղորդումները նայել եւ իրան կզգան սուրբ հոգուցություն իրանց վրա, որտեղ սուրբ հոգին նույնն է այսօր երեկ եւ հավիտյան, չի փոխվում։ Ամեն։ Ամեն։ Լավ, բիդի հարցնեի, ինչ որ ասենք ուղին գենսակրությանը մեջ որ խոսեցանք, բիդի ասեի, որ մեզի կրնա սպացադրությունը դալ, որ ինչ է ասենք ուղեղի առողջության մարզումը։ Այո, հիմա բացատրեմ։ Ուրեմն ուղեղի առողջության մարզումը, այսինքն քոչինգը, նա այդ պրոգրամը սովորացրեց, որ այսինքն ինչ ուտելիքներն են վնասում ուղեղին, ինչ ուտելիքները օգուտ են ուղեղին, օրինակի համար 20-30%-ը ինչ որ մենք ուտում ենք, դա ուղեղն է սնուցանում։ Մարդիկ կա շատ անգամ, որովհետև շատ կարևոր է այս connection-ը, որ այսինքն երբ որ մենք մարդիկ իրանք անհատական դժվարություններ ունեն, դիպրեսիա ունեն եւ դժվարություններ ունեն իրանց իմոցիաների կամ մտքի բան, մենք պետք է հասկանանք, որ միտքը ինքը օրգան է։ Մենք միտք ունենք եւ ուղեղ ունենք։ Մեր ուղեղը ինքը օրգան է, ինչպես որ մենք ունենք երիկամ, ինչպես որ մենք ունենք սիրտ։ Հիմա երբ որ մարդու սիրտը հիվանդանում է, իրան ասում են, օքեյ, էս դեղերը պիտի վերցնես կամ էս ուտելիքները չպիտի ուտես, շատ ճարպոտ բաներ չպիտի ուտես օրինակի համար։ Օրինակ, եթե երիկամն է, ասում են, որ շատ պրոտեին պետքա չուտես, եթե երիկամի հիվանդություն ունեն։ Հիմա նույն ձևի մենք մոռանում ենք, որ մեր մտածելակերպի այս առնչությունը անգամ տես, կարին է քույր, իմ ուղեղը հիմա առնչվում է քո ուղեղի հետ։ Okay? Եվ եթե քո ուղեղը կամ իմ ուղեղը լավ չաշխատի, մեր առնչությունը լավ չի կատարվի։ Մեր connection-ը չի կատարվի։ Օրինակի համար ուղեղը ինքն է ասում, երբ ես կուշտ, երբ պետք է ուտես։ Ուղեղը հիմա ձերքս, եթե ձերքս հիմա այսպես որ շարժում եմ, չէ՞։ Դա իմ ուղեղի մեջ basal ganglion, ինքը volunteer-ը սկսում է աշխատել, ես որոշում եմ, բայց իմ ուղեղից է սկսում դա։ Հիմա ու կարևորը, որ մենք հասկանանք, որ մենք ինչ որ ուտում ենք, այդ էլ կարա վնասի մեր ուղեղը։ Ինչ որ մտածում ենք, դա կարա վնասի, դրագները կարան վնասեն, pornography-ն կարա վնասի։ Սա այդ ամեն բաները օրինակի համար, որ ես ոչ միայն նայում եմ, որ մարդու մտածելակերպը կամ տրավմաները բժշկվեն, նաև նայում եմ, որ մարդը ինչա ուտում, ինչա մտածում, ուղեղի առողջությունն էլ կարևոր է, որովհետև երբ որ ուղեղը առողջ է եւ լավ է աշխատում, ուղեղը սկսում է ավելի անձը սկսում է իրան ավելի լավ զգալ։ Հետո տեստում եմ նաև օրինակի համար քոչինգի մեջը, որ օրինակ տեսնում եմ, որ շատ մարդիկ կարծում են, որ ինչ միտք իրանց որ գալիս է, իրանք պետքա դա մտածեն, պետքա նստեն մտածեն։ Բայց ես իրանց սովորացնում եմ, որ դուք պետքա անդրադառնաք, որ մեր ուղեղը մտքերը արտադրում։ Եվ շատ անգամ մեր ուղեղը մտքերը արտադրում, որ դա ճիշտ չի, որ մենք դա մտածենք։ Դա ուղղակի պիտի մտածես, որ ինչպես օրինակի համար էս համեմատությունն է, ինչպես օրինակի համար աղիքները գազ են արտադրում, չէ՞։ Այո։ Երբ որ օրինակ մի բան ուտում ես, որ լավ չես զգում, բլոթիդ ես զգում, գազ ես ունենում, չէ՞։ Հիմա որ դու գազ արցակեցիր, ենթադրենք, ուրեմն ի՞նչ է, դու էդի, օ, ի՞նչ է, ուղղակի օրգանն է, չէ՞։ Օրգանն է, որ ուղղակի չի աշխատել կամ գազ է արցակել, որ էդի զգացել ես։ Հիմա sense մի բան կա, մեր ուղեղը ինքը մտածմունքներ ու տաթեր մտքերը արցակում։
Շատ անգամ օրինակի համար որ հոգնած ենք լինում կամ տրամայով ենք անցնում, մեր մտքի մեջը բաներ ա գալիս, որ մենք կարծում ենք, օ, ես այտենց եմ, ես պետք է նստեմ մտածեմ, օ, ես ինչի՞ էս միտքը մտածեցի, բա ես ով եմ, որ էս միտքը մտածեցի։ Նո, շատ անգամ պետք ա մենք հասկանանք, որ մենք ունենք ուղեղ եւ ունենք միտք։ Եվ պետք ա մեր միտքը կառավարի մեր ուղեղը։ Եվ գիտես, օրինակի համար ես երբ որ իմ երկրորդ վիրահատությունը ունեցա, կարենե քույր, եւ 2018-ին իմ spinal cord-ի մեջ ես tumor ունեի, եւ էդի երբ որ այդ վիրահատությունը ունեցա, ինքը ազդեց իմ ուղեղի վրա, որովհետեւ բժիշկները անգամ 3 օր չթույլատրեցին, որ ես պետքա այսպես լրի flat park-ի, որովհետեւ մտածում են, որ կարողա թեկուզ մի փոքր այրում գնա ուղեղիս մեջ եւ ուղեղս վնասի։ Եվ ես հիշում եմ այդ տրամայից, երբ որ դուրս եկա այդ վիրահատությունից, ես հիշում եմ, երբ որ առաջի անգամ իմ ամուսնու հետ կարողացա գնալ մոլ, այդտեղը որ food court-ը կա, որ ճաշեր են բանանում, երբ որ այդտեղ գնացի, գիտես ինչ էր ինձ թվում, բարկություն էր գալիս վրաս, ուզում էի մարդկանց խփեի։ Okay? Շատ մարդկանց մոտ այդ ձևի մտքեր լինում է, բայց գիտես ինչ, վայ, ես ինչ ա կատարվում ինձ հետ, ես գժվում եմ, ու սկսում են մտածել, ավելի են վատացնում։ Ես գիտես ինչ արեցի, քանի որ ես արդեն ունեի ուսուցումը, ես ինքս ինձ ասեցի, էսի գալիս ա տրամայից, քո ուղեղը շատ մեծ extensive բանա surgery ա ունեցել, գալիս ա էսի, հանգստացի, կանցնի։ Ու ես սկսեցի ուղեղիս խոսել, ու ես ինքս ինձի հանգստացնել, ուղեղիս ճիշտ կերակուրները տալ, ճիշտ մտածելը տալ, ուժեղացնել իմ մեջից եւ անցավ։ Օրինակի համար միս անգամ, երբ որ գնացինք, այդ զորավոր այդ զգացմունքը չկար, քչացել էր։ Երբ որ երրորդ անգամ գնացինք, արդեն գոյություն չուներ, նորմալ մտնում էի, դուրս էի գալիս։ Հիմա մենք այդ այդտեղի մեջ պետք է հասկանանք, որովհետև ուտելիքը շատ կարևոր է, մտածելակերպը շատ կարևոր է, առնչությունները շատ կարևոր են, տրավմաները շատ կարևոր են։ So coaching-ը էդ է, որ այդ բաները ես սովորացնում եմ անձերին, ինչպես մտածեն, ինչպես արծարծեն իրանց էմոցիաները, եւ բավականին մեծ հաջողություն եմ ունենում անձերի հետ, որ այդ հենց մենակ այդ coaching-ը, brain coaching-ը անելով իրանք կարողանում են բավականին վերականգնել իրենց ուղեղը։ Պարկասը զովորդեմ, ինչպես օրսիք, կանի որ դու գատ սկիրզ ատ գիտությունը ունեիք, գրծակ գիտնար, որ ուրգե գուկագոր ատ սկացումները, ատ միտկը և գրծակ թեմթներ։ Եվ իրականությանը մեջ մեր ամենօրյա գյանքին մեջը գարձեմ, մինչե մեր վերջին շունչը պետք է գարենանք մեր մտքին վրա իշխել, մեր միտքը միշտ ասենք դիսիպլինի մեջ բահել, չէ՞։ Այո։ Գիտնանք, որ բաներ, որ գսկանք, ինչ է, ուրգե եկած է, ինչու այդպես գսկանք, շատ կարևոր ասենք ուսուցմունք մնե, վստահ եմ, որ ասա վեբինարները, որ դուք կնեք, հոն ասպիսի բաներ կբացատրեք։ Իմ հաջորդ հարցումը ամբիդի լավ, որ ասենք թե գաշխատիկ, ասենք ընտանիքներու հետ, անձերու հետ, որոնք դժվարություններ ունին, այսօր ինչ է անհատներուն մտային պայքարները, որ ունենան։ Եվ նմանապես զույգերու բարակային, որտեղ զույգեր ցերկով գուքան, որպեսզի անգամ եւս ամրաբանցվի իրենց հարաբերությունները, ի՞նչ են պատճառները, բայց նախ առնենք, ասենք անհատներու մտային պայքարները ի՞նչ են։ Այո, հիմա գիտեք, կարող եմ ասել before pandemic and after pandemic, որովհետեւ այս պանդեմիայից առաջ ավելի կար այդ պրոբլեմները, դժվարությունները, բայց այս պանդեմիայի ժամանակ ավելի ինքը զորացավ։ Եվ հիմա օրինակի համար անձեր են գալիս իմ մոտ, որ ասում են, որ ես այտենց վատ չէի, բայց ես հիմա շատ ավելի վատ եմ։ Հիմա նայեք, ձեզի մի բան ասեմ, եթե սիրելիներ, դուք չեք սովորում ինչպես առողջ մտածել եւ առողջ զգալ եւ process անել ձեր էմոցիաները, դուք դժվարության ժամանակ օրինակի համար ընտանիքի դժվարությունա, տրավմայի ժամանակա, օրինակ պանդեմիայի ժամանակա, դուք շատ ավելի կվատանաք։ Դրա համար կարևոր է, երբ որ անձը ինքը բժշկություն ունենա։ Օրինակի համար երեք մեկը ինձ զանգեց Ֆրանսիայից, խնդրում էր, որ մի անձի համար, որ ինքը դժվարություն ունի, որ կարողանայի օգնեի, եւ ես ինքը ասեց, հետաքին մի բան ասեց, իրա մոտ էտի սկսվելա իրա հայրը մահանալուց հետո։ Եվ եսի ուզում եմ, իսկապես ուզում եմ, գիտեմ, որ այստեղ մարդիկ շատ նայում են, քեզի կարենե քոյր, ուզում եմ եսի ես emphasize անեմ, ասեմ, օրինակի համար, երբ որ մահ կատարվում ընտանիքի մեջ կամ տրավմա կա,
72 ժամը շատ-շատ կարևոր է, որ անձը ինքը ճիշտ mental health բանը ստանա, օգնություն ստանա, Օրինակ, համար crisis երբ որ լինում է, առաջի օգնությունը միջև 72 ժամը պետք է լինի, շատ կարևոր է դա, որովհետև գիտեք, երբ որ այդ տրաման լինում է, օրինակ, համար երիտասարդ աղջիկը պապան է մահացել, ինքը եթե չի կարողանում ճիշտ ձևով այդ բաները, իմոցիաները դուրս հանի, չի կարողանում process անի ճիշտ ձևով, ինքը իր ձևով է անում, որը որ կարա տանի շատ անառողջ տեղ, եւ այդ ձևով մարդիկ վնասվում են, օրինակի համար, այո, ինչն է, որ ինչն է շիդակցևը, որ այդ 72 ժամվա ընթացքին պետք է անհատմելեն։ Դե գիտեք, հիմա ինքը ընդհանրենք շատ ինքը խոր ուսուցում է, ես միանգամից այդ լրիվ չեմ կարող ասել, բայց մի քանի կետ եմ կարող։ Այո, օրինակի համար սկի grief therapy են ասում։ Okay, grief therapy ժամանակ 5 էտապները կա, որ անձերը օրինակի համար ունենում են տարբեր զգացմունքներ, կարան բարկանան, կարան դիպրեսիայի մեջ ընկնեն, կարան denial, այսինքն մերժեն, որ սա կատարվում է, շոկի մեջ են ընկնում, եւ այդ էտապները դու ինքը counselor-ը խորհրդատուն օգնում է, որ անձի հետ քայլի։ Օրինակի համար ես վերջերս կարողացա օգնել փար տիրոջը, որ կարողացա օգնել այդ կնոջը, որ ինքը 20-քանի տարեկան, 25 տարեկան, եթե չեմ սխալվում, իր զավակը կորցրեց drug overdose-ից։ Եվ ինքը 1 տարի էր արդեն անցել, եւ դեռ ինքը չէր կարողանում աշխատանք գտնել։ Եվ ես իրան ասեցի, գիտես, էսի քեզի գալիս է, որովհետեւ դու քո սուքը չես կարողացել ճիշտ ձևով process անես, արծարծես։ Եվ իրա հետ սկսեցինք counseling-ը, խորհրդատվությունը։ Երբ որ ես սկսեցի աշխատել իրա հետ, մի որոշ ժամանակից հետո ինքը աշխատանք գտավ։ Շատ կարևոր է, նայեք, տեսնում եմ ես, օրինակ, ես emotional health-ը, երբ որ մենք առողջ ենք մտածում։ Տեսեք, նայեք, եթե ես չունենայի այդ emotional health-ը մինչև իմ այդ surgery-ները, իմ վիրահատությունները, որ ունեցա, եթե ես առողջ չմտածեի եւ չհասկանայի, ես հիմա դիպրես կլինեի, ես ստատիստիկան ասում եմ, ես քրոնիկ ցավ ունեմ, այսինքն իմ ցավս երբեք չի կանգնում, հիմա ես որտեղ նստած եմ, քեզ հետ խոսում եմ, ես ցավ եմ պայքարում կողքից, հետևից ես ցավ եմ պայքարում, բայց դուք ոչ մեկը չեք տեսնում, որ ես ցավ ունեմ, եւ իմ ցավիս լեվելը հիմա կարող եմ ասել 8-ա 1-ից մինչև 10-ը, բայց դուք չեք զգում դա, որտեվ ես ինձ սովորացրել եմ, որ internally իմ միտքս պետք է կառավարի դա ցավը եւ պետք է կարողանամ կենտրոնանամ ինչ որ որ խոսում եմ։ Եվ ստատիստիկան օրինակի համար ցույց է տալիս, որ այն անձերը, ովքեր որ chronic, այսինքն մշտական ցավ ունեն, մանավանդ եթե նervերի ցավ ունեն, նրանք շատ anxiety եւ depression-ի մեջ են։ Ես ոչ anxiety ունեմ, ոչ է depression ունեմ։ Եվ plus այդքան դժվար քեյսերի մեջ ես մարդկանց եմ քաջալերում։ Դա ինչի՞ց է գալիս։ Of course, առաջին ես կարող եմ միայն ասել, դա սուր փոքու զորությունն է։ Ես չեմ կարող կրեդիտ վերցնել, այսինքն ես վերցնել այդին վրա ասեմ, ես չէ։ Սուր փոքին, եւ ես տեսնում եմ անգամ այս իմ իրավիճակները, ոչ միայն որ ես գնացել եմ դպրոց սովորել եմ, այլ նաեւ ես practice եմ անում։ Այսինքն ես գործարծում եմ, այն ինչ որ սովորել եմ, եւ սուր փոքին ինձ սովորացնում է։ Օրինակի համար, մեկ գիշեր ես հիշում եմ, կարինեք ու պարկած եմ ու ցավից չեմ կարողանում քնել, ցավը չի թողնում ինձ, որ ես քունի անցնեմ, ու ես զգում եմ, որ ես հոգնած եմ, ու ես աղոթում եմ, Տեր, ինչ կլինի, ինձի բժշկի, որ ես այս ցավը չզգամ։ Ու գիտես սուր փոքին ինձ ինչ ասեց։ Ասեց, take authority, իշխանություն վերցրու այդ ցավի վրա։ Իշխանություն վերցրու այդ ցավի վրա։ Եվ երբ որ ես սկսեցի իշխանություն վերցնել, ցավը գնաց եւ ես կարողացա քնել։ Ու գիտես, որ երբ որ ասում ա, որ բանը, երբ որ Սուրբ Գրքի մեջ ասում ա, որ Աստծո շնորհքը, երբ որ Պողոսը հարցնում ա Տիրոջ, ասում ա, «Es thorn in Vrites, es push of Vrites վերցրու», Աստված ասում ա, «Իմ շնորհքը քեզ հերիք է»։ Հերիք է քեզին։ Ես էդի եմ ապրում ամեն օր։ Եթե ես Աստծո շնորհքով չկարողանամ իմ վիճակները կառավարել, իմ ժամերս դնել, եթե չկարողանամ այդ ամեն ինչը անել, ես հիմա չեմ կարա անեմ այն գործը, որ անում եմ։ Տիրոջ շնորհքն է, որ մեզի տանում է, Տիրոջ շնորհքն է, որ մեզի զորություն է տալիս, եւ Սուրբ Գրքում ասում է, որտեղ որ ես տկար եմ, այնտեղ ես Հիսուսի մեջ զորավոր եմ։ Եվ այդտեղ ես դու սկսում զգալ, բայց գիտես, շատ անգամ մարդիկ դժվարությունի մեջ փոխանակ հավատքը զորանա, իրանք տկարանում են։
Մենք կտկարանանք, բայց մեր հավատքը պետք է զորանա։ Եվ տարբերություն կա հավատքի եւ իմոցիայի։ Եվ ես տեսնում եմ, որ շատ հավատացյալներ հավատքը եւ իմոցիան իրար են խառնում։ Եվ ես ունեմ ուսուցում ունեմ, որ ես հարցազրույց արեցի Աբราհամ Թաշչյանի հետ, որ Facebook-ի գրուպի մեջը կա, տեղը էլ կա, եթե կուզենաք կամ ուզում եք ասեք գրեք, ես ձեզ կուղարկեմ այդ ուսուցումը, տարբերությունը իմոցիայի եւ հավատքի շատ-շատ մեծ է։ Եվ այդ ժամանակ, երբ որ բացատրեցի, շատ-շատ մարդիկ ինձ գրեցին, վկայեցին, որ շատ օգնեց իրենց, որովհետեւ մենք շատ անգամ հավատքին նայում ենք իմոցիայով։ Հավատքը դա իմոցիա չի։ Հավատքը դա չտեսած բաների վրա ենք մենք հույսը դնում, այսինքն այն, որ Աստված գոյություն ունի եւ Աստված հրաշքագործ Աստված է եւ Աստված պատասխանում է մեր աղոթներին։ Ամեն։ Եվ գիտես, այդ ժամանակ, օրինակի համար, ես քեզ կարող եմ ասել, ինչքան դժվար իրավիճակների մեջ մարդիկ եկել են իմ մոտ, այնենց բաներ են հարցրել, որ ես դպրոցում չեմ սովորել այդ դրանց մասին։ Ու ես չգիտեմ, չունեմ պատասխանը, ու ես իրանց այսպես եմ ասել։ Ասել եմ սիրելիս, արի մենք աղոթենք, Տերը քեզ պատասխան կուղարկի երկնքից։ Ես չգիտեմ քո պատասխանը, բայց արի աղոթենք։ Եվ ես տեսնում եմ այդ մարդը, որ ինձ վրա այդ մարգարեությունը արեց, ես հիմա դա տեսնում եմ, որ ասեց, որ դու Աստծուց ինչ որ խնդրում ես, տալիս է Աստված։ Ու ես աղոթքի ժամանակ, եւ գիտեք, իմ խորհրդածության ժամանակ ես աղոթքով բացում եմ, աղոթքով փակում եմ։ Եվ ես տեսնում եմ ամենամեծ զորությունը խորհրդատվության մեջ, որ կտրվում է, ճիշտ է, education-ը, ուսուցումը կարևոր է, բայց Սուրբ Հոգու զորությունն է, որ անում է, մնացածը ինչ որ այդ ուսուցումը չի կարողանում։ Ուսուցումը գալիս է միտեղ, հոգեբանությունը գալիս է միտեղ, որ կանգնում է, բայց Սուրբ Հոգու զորությունը այդտեղից են կոմա տանում։ Ամեն, դասնում որ ասում եմ, եւ եթե դու չունես solution, չկա քո համար, արի աղոթենք, Աստված կտա։ Եվ ես աղոթել եմ իրանց համար, ու Աստված ինձ հրաշքներ արե իրանց կյանքի մեջ, որ ես էլ եմ տեսել ու զարմացել, ոնց կարար սա հնարավոր լիներ։ Ամուսնական զույգերի համար ասեմ եսի Կարենե քույր, որ ամուսնական զույգերը շատ կարևոր են, որ զույգերը անհատական բժշկություն ունենան մինչև իրանք ամուսնանալը։ Օրինակ համար, եթե անձը բարկության պրոբլեմ ունի եւ ինքը չի աշխատում իր բարկության պրոբլեմի վրա, դա ամուսնության մեջ պրոբլեմ է լինելու։ Եթե անձը կոտրվածություն ունի, եթե անձը դիպրեսիա ունի, պետք է այդ ամեն ինչը take care արվի մինչև ամուսնությունը։ Որովհետեւ երբ որ ամուսնանում ես, արդեն pressure-ները եւ stress-ները ավելի են շատանում։ Երեխա ես ունենում, դիշերները չես կարողանում քնել։ Դրանք սաղ ազդում է մեր մտքի վրա։ Եվ հետ դահկրականը անե որ ներողություն, որ իրենց միջեմ անցերը ամուսնանալեն առաջ շատ հավանական է, որ նշանված գմնան կամ երկար ժամանակ, ասենք թե գսպասեն, մինչև որ ամուսնության ժամանակը կա, եւ երբեք չեն սկար։ Այս ժամանակներում չեն սկար, բայց երբ որ մեկ հարգի դա կաբրին, բոլորը մեն ամեն ինչ կփոխվի իրենց մեջ։ Այո։ Այո, շատ բաներ դուրս է գալիս, որ նշանված ժամանակ չկար, որտեվ հիմա իրանք իրար հետո ես միշտ եմ ասում ամուսնական հարաբերությունների մեջ երկու անհատ, որ անհատական մտածում ունեն, ուղեղ ունեն, անհատներ են իրանք, իրանք հանկարծ ամուսնանում են ու իրանք պետքա կյանքը իրար հետ շարունակեն։ Ու գիտես, շատ անգամ մարդիկը սպասում են, որ օքեյ, մենք պետքա նույն ձևի մտածենք, չեն կարա նույն ձևի մտածենք։ Ես էլ ուղեղ ունեմ, իմ ամուսինն էլ ուղեղ ունի։ Իմ ուղեղով ենթադրենք, ես այս հարցը ուրիշ ձև կլուծեմ, ինքը այդ հարցը ուրիշ ձև կլուծի։ Ինչ ենք անում ուրեմն այդ ժամանակ։ Սուրբ Հոգուն ենք գնում։ Աղոթք ենք անում։ Տեր, ոչ թե իմ կամքը, ոչ թե իրա կամքը, այլ դու ինչ ես ասում, քո կամքը թող։ Դու հայտնի քո կամքդ մեզի։ Եվ գիտես, հավատացյալ զույգերի մեջ օրինակի համար ստատիստիկան ցույց է տալիս, այն զույգերը, որ իրար հետ աղոթք են անում, դրանց բաժանության բանը ստատիստիկան ավելի ցածր է, քիչ է, այսինքն։ Այո։ Քիչ է։ Հիմա նայեք, եւ նաեւ ստատիստիկան ցույց է տալիս, որ թե անհավատների, թե հավատացյալների, որ եկեղեցի են գնում, divorce rate-ը, բաժանության բանը ստատիստիկան ցույց է տալիս նույնն է, տարբերություն չկա։ Ինչի՞ պետք է տենց լինի։ Այո։ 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 Ցերցայինը գործընծուցի։ Ես լսում եմ ձեզ։ Այո։ Այո։ Լավ, վերադառնալով, ուրեմն նույնիսկ անհատները, որոնք ստատիստիկի մեջ որտու գտեսնակ, ասենք հավատացյալ զույգեր են, որ ասո փոսքը գիտեն, միասին գաղոթեն, լավ, աս օրերուն մեջ խոր բաժը, ասենք թե նյութական եղած է, թե ոչ, աշ ժանդախտը, կովիդը եղավ,
Ինչն է որ ես տեսնում եմ, որ ինքը արդեն ամուսնության մեջ problem կար, այսինքն ամուսնության մեջը առողջ չէր ամուսնությունը։ Եվ որ ամուսնությունը ինքը առողջ հիմքերի վրա չի դրվում, եւ երբ որ ճիշտ բաները հիմքերը չի դրվում, ինքը ամուսնությունը սխալ հիմքերի վրա կառուցում։ Դրա համար Քրիստոս ասեց. Տունդ ավազի վրա մի կառուցի, տունդ ժայռի վրա կառուցի։ Երբ որ արդեն այդ հիմքերը խախտված է, մի հատ էլ կողքից, մի հատ էլ որ անձրև է գալիս կամ կարկուտ է գալիս, այսպես ասած դժվարությունների նկատի ունեմ, օրինակ պանդեմիա է գալիս, օրինակ պանդեմիայի ժամանակ զույգեր չաշխատեցին, տունը մնացին։ Ես գիտեի օրինակ մեր հարևաններից, որ ասում են, այսքան տարի մենք աշխատում էինք, շատ իրար չէինք տեսնում, բայց հիմա մենք տունն ենք, անթադ իրար հետ կռվում ենք։ Սա էլ էլի նկատի, էլ էլ կարևոր է։ Հիմա այո։ Չէ, բիլիսեի, որև գիտեք ինչ է, ընդհանրապես ասենք հավատացյալ ձրիկերու մասին է, որ կխոսիմ, քանի որ հավատացյալ են, կկոցեն, կկոցեն, իրար գներեն, իրար գզիչին, բայց բուն բաճարը արմատը, որ ուրգե գուկա, ասենք, աս դժվարությունը հարաբերական, անիգայը, որ չի լուզվիր, եւ երբ որ մգդեղ մգուկա, որ ալ գբայթի եւ ալ ուշ կլա։ Այո։ Գիտեք, հետաքրքիր է, ես այս վեբինարը հիմա որ անում եմ, ինքը կոչվում է Unmasking Anger։ Եվ ուրեմն այս վեբինարը որ անում եմ, ուզում եմ սկզբից մինչև վերջ սովորացնել մարդկանց foundation-ները, այսինքն ճիշտ մտածելակերպի, ճիշտ զգացմունքի foundation-ները, հիմնական կետերը, եւ վերջում անպայման տանում է բժշկության, որտեղ մարդու կյանքի մեջ տրավմաներ կան, դժվարություններ կան, որ դա ազդում է մեր անձի վրա, մեր մտածելակերպի վրա եւ դա անցնում է մեր ամուսնության վրա։ Ես երեք խոսում էի այդ մասնակիցներից մեկի հետ, որ իրանք զույգերով մասնակցում են այդ վեբինարին, եւ ես ուղղակի իրան հարցնում եմ, եթե հարցեր ունես, եթե ինչ-որ մի բան, ու ինքը հետաքրքիր մի բան ասեց։ Ինքը ասեց. Գիտես ինչ նկատեցի անցած անգամվա վերջի անգամվա ուսուցումից, ասեց, գիտես ինչ նկատեցի, ասեց, որ ինքը հիվանդություն ունի, քրոնիկ հիվանդություն ունի, ասեց, ես վախ ունեմ իմ ապագային, որ ի՞նչ ա լինելու իմ վիճակը, ի՞նչ ա լինելու, եթե չկարողանամ իմ ձեռքերը ոտքերը շարժեմ, հասար, ու ասեց, ես էդի չկարող չեմ կարողացել ճիշտ ձևով process անեմ, եւ այդ ամեն դառնությունը իմ կրոջս վրա եմ գցել։ Դրա համար նրանց ամուսնությունը վնասվում է եւ վնասվել է։ Եվ հետաքրքիր մի բան ասեց, ասեց, որ ես հասկացա, մի բան տեսա, ասեց, եւ ես մենակ կարամ ասեմ, որ Աստված այդ մարդուն ցույց տվեց։ Ուրեմն Օթոն նոր Օթոյա, Ռենթի Օթոյա, միացրել են Օթոյի փենիկն ա միացել, Օթոյի փենիկ բանը, սիգնալը, եւ փենիկը չի իմացել, ինը չգիտի ինչ անի, ոնց անջատի այդ ձայնը, եւ ամբողջ գարաժով մեկ ձայնը բարձր փենիկը խփում ա, եւ ամուսինը նայում ա կնոջը փանիկի մեջ, նայում ա երեխային, ականջները ձեռքերը դրել ա ականջների մեջ, եւ մեկ վարկյան վերցնում ա բանը, վերցնում ա remote controller-ը, եւ panic button-ն ա սեղմում ու անջատում ա, ու ասում ա, ես իմ աչքերիս առաջ տեսա, թե երբ որ ես panic էի լինում, ինչ էի անում իմ կնոջը, եվ տեսա, թե երբ որ մենք իրար հետ վիճում էինք, իմ երեխան ընդեղ կանգնած ինչ էր զգում։ Սո դա Աստվածը ցույց տվել իրան։ Այդ վիճակը ցույց է տվել Տերը, հենց դիմացը դրելա, որ նայ, դու ես ես անում։ Դու ես ես անում։ Օրինակի համար, մի հատ ուրիշ կին զանգեց ինձի, ասեց, որ Սոնակույր, գիտես ինչ, ամուսինս շատ բարկության իշուներ ունի, չգիտեմ ինչ անեմ, ասեցի աղոթենք, աղոթեցինք իրա համար, մի քանի օր հետո ինձի զանգեց, վկայությունը տվեց, ամուսինը գիշերով գալիս է տուն և ճանապարհին շատ մարդ չի լինում, ճանապարհին հոմլեսը, ճանապարհը փակել է գնում գալիս է, այս մարդը իրան բան է անում, որ հոմլեսին գնա ճանապարից կգան կխփեն քեզի, մութ ա, չեն տեսնում, այս հոմլեսը ջղայնանում ա ու սկսում ա ձեռներով խփել օթոյի վրա, բան անել, հայոյել էս մարդուն, էս մարդը ցնցված տուն ա գալիս, ցնցված, ու
Կինը հաջորդ օրը սկսում է աղոթել իր համար ու Աստված իրան բացում է, ասում է, որ ես թույլ տվեցի դա, ես ուզեցի ինքը որ տեսնի իր բարկությունը ինչ է անում ուրիշներին։ Ու ինքը կինը գնում ասում է, գիտես, դու ինչի ասում ես էդի զգացիր, ասում է ինչի ասում ես, որովհետև ասում ես ինչ զգացիր, երբ որ հոմլեսը տենց արեց քեզի, անտունը տենց քեզա, ասում ես ամբողջ մարմնով ցնցվեցի, ասում ես գիտես սիրելիս, երբ որ դու բարկությամբ այդ ձևով իմ հետ խոսում ես, ես էլ եմ ամբողջ մարմնով այդ ձևից ցնցվում։ Մի անգամից նստում է մարդը այսպես, բան ոնց որ էշի ծնգած, այսպես ասած, էլի այդ արտահայտությունը, որ դա հայերենով ասում է, այսպես ուրեմն այսպես եմ ես անում։ Շատ անգամ մենք բաներ ենք անում, չենք զգում դիմացինին ինչ ենք անում, բայց դրանք վնասում է ամուսնությունը։ Այո, եւ աղոթքը ինչ հրաշք կնե, գիտես, սկանչելի է։ Աստված պատասխանում է աղոթներին։ Ամեն, հալելույա, երբ որ գաղոթես սիրելիս ակնկալ է, որ Տերը բերի պատասխան է։ Ամեն, ամեն։ Ճիշտ, երբ որ գիտես շատերս գաղոթենք, բայց արդյոք պիտի լա կամ բսի կսենք դգարություններ, բաները լա գդգարանանք, բայց պարկաստ զովոր հավատքի մեջ հաստատ պիտի մնանք։ Լավ, այս ամենին վերջը ինչպես Աստծո զավակը կգրնա ունենալ Աստծո պաշտպանությունը, որ ասենք ասպաներեն ինքը պաշտպանված է լա։ Ամեն, ամեն։ Ես ուզում էի մեկ հատ այս համարը ձեզ հետ բաժնեցել, շատ կարճ ձևով խոսենք, ուրեմն Եսայայի 54:17-ը, եթե ձեր գրքերը ձեզ հետ են, բացեք սիրելիներ, կարդանք իրար հետ։ Ուրեմն էսպես է ասում Եսայայի 54:17-ի մեջ, ասում է, քեզի վնասող որևէ գործիք ամենևին պիտի չհաջողվի, եւ քո դեմ դատաստանի ելող ամեն լեզու պիտի դատապարտվի, տիրոջը ծառաներուն ժառանգությունը ասիկա է, ու անոնց արդարությունը ինձ մեե կսե Տերը։ Ուրեմն նայում ենք, ասում ենք այստեղ գործիք, weapons, անգլենով օգտագործվում է weapons։ Ուրեմն նայում ենք, ի՞նչ գործիքներ կան, որ կարելի է օգտագործվել մեր դիմաց, մեզի հաղթելու, մեզի ջարդելու, մեզի փշրելու։ Օքեյ, գործիքներից մեկը կարա լինի խոսքերը, կարա լինի վատ գործերը, կարա լինեն բամբասանքը, կարա լինի չար գործերը մեր հանդեպ, այո։ Այո։ Եվ երբ որ մարդիկ այդ հանգամանքների մեջ իրանք, երբ որ մարդիկ այդ ձևով գալիս են մեր դիմաց, մենք զգում ենք, որ մեզի ինչ որ մեկը հակառակ է գալիս, եւ առաջինը մենք տեսնում ենք, որ մեր վրա վախ է գալիս, օ ինչ պիտի անեմ, ոնց պիտի անեմ։ Ուրեմն հիմա տեսեք, այստեղ ասում է մեր ժառանգությունը, ասում է տիրոջը ծառաներուն ժառանգությունը ասիկա է։ Ինչ է տիրոջ ժառանգությունը? Որ անոր արդարությունը իր մեյ է, մեր արդարությունը Աստուծո մեյ է։ Ուրեմն եթե մեր արդարությունը Աստուծո մեյ է, ուրեմն հարցնենք, որ ով է ինքը, ով է Աստված, Աստված ինքը ով է։ Դուք գիտես, շատ անգամ մարդիկ կան, որ հավատում են Աստծուն, բայց չգիտեն Աստված ով է։ Երբ որ Մովսեսը տեսավ burning bush-ը, տեսավ, ասեց, եթե ես գնամ, ասեմ դու ով ես, ասեց Աստված, ասա որ ես եմ։ Ես եմ, ես եմ սկիզբը, ես եմ վերջը։ Հիմա երբ որ նայում ենք Հովանու, առաջի Հովանու 4:8-ի մեջը, ասում է Աստված սեր է, չէ՞, այն մարդը, որ չի սիրում Աստուծուն, չի ճանաչում։ Ուրեմն կարող ենք ասել, որ Աստված ով է, Աստված սեր է։ Կարող ենք ասել այդպես։ Կարող ենք ասել, կարինե քույր։ Ներողություն, network-ը անգամ եւս կմնաս կրկնե։ Հա, ասում եմ, քանի որ Աստված սեր է, ուրեմն կարող ենք ասել, որ Աստված, քանի որ ասում եմ, Աստված սեր է, կարող ենք ասել, որ Աստված ինքը սեր է։ Կարող ենք ասել, չէ՞։ Right։ Հիմա ուրեմն ուրմեից է, ուրտեղից է գալիս իմ եւ քո արդարությունը։ Գալիս է այն մի սորսից, այն մի աղբյուրից, որ սեր է։ Շատ անգամ մեր դժվարությունների մեջ մենք կարծում ենք, Աստված մեզ մոռացել է, Աստված մեզ չի սիրում, Աստված մեզ չի պաշտպանում, ինչի՞ եմ դեն ես այս ամեն ինչով անցնում։ Ինչի՞ Աստված ինձի չի տալիս էսի։ Ես աղոթեցի, ինչի՞ Աստված էսի չի տալիս։ Ինչի՞ ես պետքա վիրահատությունով անցնեի, ինչի՞ Աստված ինձի չբժշկեց, բայց Աստված սեր է։ Աստված ինչ որ մի բան իմ քո կյանքիդ մեջ որ անում է, ուրեմն Աստծո մեջը ոչ մի evil, այսինքն վատ նպատակ չկա մեր հանդեպ։ Եթե Աստված սեր է, ուրեմն նայենք այստեղ առաջի Հովանու 4:18-19-ի մեջ ինչ ասում, նայեք ինչ ասում։ Վախ չկա սիրո մեջ,
Վաղ չկա սիրո մեջ, եւ ես տեսնում եմ հիմիկվա այս պանդեմիկի մանավանդ ժամանակ մարդիկ շատ վախերով են լցված։ Բայց նայեք, տեսեք ինչ ասում, ասում է վաղ չկա սիրո մեջ, այլ կատարյալ սերը հեռացնում է վախը։ Եթե ուրեմն Աստված սեր է, ուրեմն փոխենք, սիրո տեղը դնենք Աստված։ Նորից եմ կարդում այս համարը, օքեյ, բայց սիրո տեղը դնում ենք Աստված։ Նայեք ինչ է ասում, վաղ չկա Աստծո մեջ, այլ կատարյալ Աստված հեռացնում է վախը։ Այն Աստված, որ ինձ եւ քեզ սիրում է, հեռացնում է վախը, որովհետեւ վախը տանջանք ունի։ Որովհետեւ վախը տանջանք ունի։ Բայց նա, որ վախենում է, կատարյալ չէ սիրո մեջ։ Այսինքն նա, որ վախենում է, կատարյալ չէ Աստծո մեջ։ Հիմա վախը այն զենքն է, զենքերից մեկն է, որ օգտագործվում է մեր դիմաց որպես գործիք։ Օգտագործվում է մեր դիմաց որպես գործիք։ Եվ այս վախն է գալիս, որ օ, ես մենակ եմ։ Նո, դու մենակ չես, դու Աստված ունես։ Քո մեջքին Աստված է կանգնած։ Գիտեք, մենք Հայաստանում մեկ հատ շունիկ ունեինք, որ երեք հատ ձագ էր ունեցել։ Այդ մեր շունիկը ինքը շատ sweet, շատ այնքան լավ, sense փափուկ բան ուներ, personality ուներ։ Երբեք ոչ մեկի վրա չէր հարցակվի, չէր գրմռա, շատ բոլորին սիրում էր։ Այս շունիկը, երբ որ ինքը զավակ ունեցավ, երեք հատ շունիկ ունեցավ, ինքը տարել էր, միտեղ պահ մտել էր, եւ այդ տեղով մարդիկ մեր հարևաններին չէր թողնում որ անցներ, գրմռում էր իրանց վրա։ Հիմա մենք մայրերս էլ, երբ որ զավակ ենք ունենում, չէ՞, մենք էլ ենք պաշտպանողականություն ալինում։ Իմ երեխայիս ես պիտի պաշտպանեմ, դա բնական հատկություն է, որ Աստված տվել է մայրերին, հիմնականում մայրերին եւ հայրերին, որ պաշտպանեն իրանց զավակներին։ Հիմա ուրեմն շունիկը, երբ որ այդ շունիկը իր այդ sweet personality, որ չէր գրմռում, չէր հաչում մարդկանց վրա, հանկարծ զավակ ունեցավ, ձագեր ունեցավ, զավակ չէ, ձագեր ունեցավ, հանկարծ դարձավ այս մի հատ բանը, Դոնկի Խոդը, այսպես ասած, էլի, ինքը պաշտպանում է իր ազավակ, իր ազակուկներին։ Ուրեմն ինչքան Աստված։ Ուրեմն ինչքան Աստված, եւ որ Աստված սեր է, եւ ինչ է այստեղ ասում, սա է ծառայողներին, Տիրոջ ծառայողներին ժառանգությունը։ Մենք ժառանգություն ունենք Տիրոջից։ Մենք ժառանգություններով ճանոց պիտի ընդմիջենք ու ասածը, եթե չեք խորիր, որ եթե գվերացառնանք, եթե որ անցնա վախի մեջ է, գախյալ է ինչ վախ է, գապված գլա, ասենք բժշկական արդյունքի, հիվանդության, նյութականի, եւ անցը ասենք մահվան շուքին սորին մեջն է, չեք խորիր, որ նորեն որպեսի գարենա զսպել եւ անչադվիր այդ վախի հոգին հանե իր մեջեն, գվերացառնանք նորեն միտքին, չէ՞, միտքն է, որ պիտի իշխի սկացումներով ռա, եւ մտկով է, որ պիտի հերացնենք այդ խորուրդները։ Այո, այստեղ այսպես ասած միտքը այն կոմպոնենտն է, այն բաժինն է, որ ընտրություն է կատարում հավատքի եւ իմոցիայի միջեւ։ Իմ օքեյ, վախը ինքը իմոցիա է, բայց հավատքը ինքը վախ չի։ Այսինքն, so երբ որ գալիս է միտքը, օրինակի համար, ես էլ իմ կյանքից համար պայքար տվեցի, շատ-շատ դժվարություններով անցա, եւ ես հիշում եմ, ես երբ որ սպասում էի 4 ամիս, որ երկրորդ վիրահատությունս պիտի ունենամ, ես մեկ-մեկ գիշերները արթնանում էի terror-ով, վախով։ Եվ բնական է, դա ձեզի ասեմ, սիրներ, եթե դուք հիմա դժվարություններով եք անցնում, դա նորմալ է, որ դուք վախենաք, նորմալ է, բայց ես չեմ ուզում, որ դուք այդտեղ մնաք։ Մացակ, տարբերություն կա։ Այսինքն մենք չենք մերժում, ինչ ենք զգում։ Մենք զգում ենք, վախը կա, հասկանում ենք, մենք չենք անջատում մեր ուղեղը, մենք չենք մերժումի մեջ չենք, այսպես ասած, չենք անջատում, հասկանում ենք, որ մենք ինչ ենք face անում, what we are facing. We are up against something bigger than us. Մեզանից մեծ ինչ-որ մի բանի դիմաց ենք եկել, մեր կյանքն է, tumor-ն է, cancer-ն է, մեր երեխեքն են drug-ների մեջ, ինչ-որ մի հատ մեծ մի բան է քո արջը, որ սարի պես ասենց կանգնել է քո արջը, եւ դու կվախենաս, բնական է, եւ Աստված գիտի, որ դու կվախենաս, եւ արդեն խորհրդատվության մեջ էտա, որ validation-ը, այսինքն անձին validate-ես անում, որ նորմալ է, որ դու սենց զգաս քո հանգամանքների մեջ։ Գիտես, շատ անգամ մարդիկ ասում են, «Օ, ուրեմն դու հավատք չունես»։ Չէ։ Խորին որ ադի ամենան ցավ բաժարով դնե,
an vor darabanki mech evazo zavage iskapes iskapes double gknabadik iran amar adika nevuch yes incha aghubi bar tsanela verki vra etish Մենք պետքա քաջալերենք մարդուն, որ հավատքին բարձանա։ Մենք պետքա կողքից վերցնենք իր ձեռքերը ու ասենք, որ գիտես ինչ, մի վախեցի։ Արի աղոթենք քո համար։ Տիրոջ պաշտպանությունը քո վրա է։ Տերը ճանապարհ կբացի, Տերը քեզ կօգնի։ Շատ անգամ մենք we can't pass beyond what is happening։ Ինչ է կատարվելու, հաջորդ օրը ինչ է լինելու, մենք չգիտենք։ Բայց մենք հավատքով ենք ապրում։ Հավատքն է, որ մենք without faith we cannot please God. Առանց հավատքի մենք Աստծուն չենք կարա հաջողացնենք. Ամեն։ Ամեն։ Մենք հավատքն է, որ պիտի թույլ տանք, որ մեզի կառուցի ու կանգնացնի։ Ու ես քեզ ասեմ, Կարինե քույր, երբ որ ես 4 ամիս սպասում եմ, որ ես պետքա վիրահատություն ունենայի, այդ որ ուռուցքը ավելի մեծանում էր, սկսեց իմ ծնկներիս վրա, իմ առողջ, իմ աջ ոտքս ավելի լավ էր, քան ձախս, որովհետև ուռուցքը ավելի ձախ ներվերիս վրա էր եւ ձախ ոտքս էր թուլանում։ Եվ երբ որ սկսեց այս անգամ աջ ոտքս, ծունկս ուռեց ու սկսեց ցավալ, ես հուսահատության մեջ ընկա, որովհետև ես մտածում էի, որ ես հիվանդանոցից հետո 5 օր հետո ես կկարողանամ գոնե այս մեկ լավ ոդկով բարձանալ, որովհետև մենք երկրորդ հարկ ենք ապրում, կկարողանամ որոշ չափով բարձրանալ, որ տուն գամ, որ rehab չգնամ, որովհետև յետասարդ ես չէի ուզում գնալ nursing facility կամ rehab։ Եվ գիտես, երբ որ սկսեցի մի անգամից, երբ որ զգացի, որ այդ ծունկս էլ արդեն այդ լավ ոդկս էլ չի աշխատում, այս վիճակի մեջ եմ, հուսահատությունը բռնեց ու սկսեցի լացել։ Ու ես լացեցի, ամուսինս եկավ, ասեց, ի՞նչ ա եղել, Սոն, ասեցի, ու հոգուս մեջ ասեցի, որ Տեր, ես չեմ ուզում crippled լինեմ, չեմ ուզում crippled, ինչպես կասես հայերեն, հաշմանդամ գա, հաշմանդամ, այո, ասեցի, որտեվ վտանգը կար հաշմանդամ լինի, ասեցի, Տեր, ես չեմ ուզում, որ ես լինեմ crippled, այլ ես ուզում եմ, որ ես քեզի, որ ես dance անեմ, որ ես պարեմ։ Ուրեմն ամուսինս եկավ ինձի մխիթարելու, ասեց, որ մի մտածի, Սոն, ասեց, պետք է լինի, ես քեզի պարանով բալկոնից կբերեմ վերև, ասեց, մի մտածի։ Ու տենց ծիծաղացինք իրար հետ, ինքը գնաց ու ինձի Տերը ասեց, ասեց, ես պարզ լսեցի, Jeremiah 31:3, ու ես գիտեի, օ, Տերը խոսք տվեց, Տերը խոսք տվեց, ես իմ կյանքի պայքարները հավատքով եմ հաղթարել։ Ու ես սպասի, ուզեցի շուտ մգնամ Սուրբ Գիրքը բացեմ, տեսնեմ Երեմիա 31:3-ը ինչ է ասում։ Ու ես ասում, Կարինե քույր, Տերը շատ ոնցմ է ինձի Երևած ասելով, քեզ հավիտենական սիրով սիրեցի, անոր համար զորությամբ քեզ կանչեցի, քեզ նորեն պիտի շինեմ եւ պիտի շինվես, ով Իսրայել, նորեն քո թմբուկներդ պիտի առնես եւ ցնծության պար բռնողներուն հետ պիտի միանաս։ Մի անգամից ուրախությունս եկավ, ասեցի, ես պիտի կառուցվեմ, Տերը ինձի կառուցելու է առաջի խոստումը, երկրորդը ես պիտի, ես չպիտի wheelchair-ի վրա լինեմ, ես պիտի պարեմ։ Հալելույա։ Հալելույա։ Ու գիտես, Կարինե քուր, ես երբ որ գնացի վիրահատության, այդ anesthesiologist-ը եկել էր, սենց անում, մեղք այս աղջիկը, մի հատ Xanax, մի բան տվեք, միչև տանեք իրան OR այդ սենյակը, ասեցի, ինձի ավելնոր Xanax, Menax, ինձի տենց դեղեր, ավելնոր դեղեր մի տվեք, ես okay եմ, իմ, ես ոչ թե էսի ասում եմ, որ գլուխ եմ գովում, այլ ուզում եմ ասեմ ձեզի, որ հավատքը իմոցիայի վրա իշխում է, երբ որ ես հավատացի, որ իմ Տերը խոսեց, իմ Տերը ինձ խոստում տվեց, իմ հավատքս, այլևս իմ իմոցիայի վախը կտրեց, ես ընտրեցի, ընտրեցի, որ հավատքը բռնեմ, ոչ թե իմ իմոցիան։ Եվ երբ որ Կարինե քուր, ես վիրահատությունից դուրս եկա, ինձի 3 օր այսպես ասած պարկացրեցին, եւ հետո ուզեցին ստուգեն, որ տեսնեն ինչն է վնասվել իմ մոտ։ Որտեւ իմ մոտ կարար լիներ քայլելը, իմ մոտ կարար լիներ միզապարկս, իմ մոտ կարար լիներ աղիքներս, որովհետեւ այդ որտեղ որ էր, որ այդ ուռուցքը ինքը ներքև, waist-ից ներքև լրիվ ինքը control-ը անում մեր ներվերը, մեր ներվային համակարգը, շատ ինքը մեր ուղեղի հետ կապված, իջնում է ողնահարի, շատ-շատ կարևոր ֆունկցիա է կատարում։ Մենք շատ անգամ չենք էլ հասկանում, որ ինչ կապ ունի ներվային համակարգը մեր մեզապարկի հետ։ Եթե ներվային համակարգը չաշխատեց, մեզապարկը չի աշխատում։
Ուրեմն հիմա հանեցին ինձի, որ ես պիտի քայլեմ, ու ես քայլեցի, առաջի էտապը անցա, հալելույա, կարողանում եմ քայլել, wheelchair-ի վրա չեմ լինել, ու հիմա երկրորդ էտապը պիտի ստուգեմ, որ օքեյ, մեզապարկս ինչքանով է վնասվել, եւ ես անդրադարձա, որ իմ մեզապարկը վնասվել է, ու ես կոնտրոլ չունեմ վիրահատությունից հետո. Ու ես հիշեցի, երբ որ անդրադարձա, որ այդ ձևով վնասվել է, որ ես ընդհանրապես կոնտրոլ չունեմ, սկսեցին արցունքները գնալ աչկերիցս եւ հուսահատություն եկավ։ Ու ես ընտրեցի այդ րոպեին մտքիս մեջ. Սպասի, Տերը քեզ խոստում ա տվել։ Երեմիայի 31-ի 3-ի մեջ եւ 4-ի մեջ քեզ տվեց այդ խոստումը, դու չգիտեիր այդ համարի մասին, դու չգիտեիր, ինքը քեզի Տերը խոստում տվեց, ինքը քեզ ասեց, պիտի քեզ Տերը կառուցի։ Ու ես էսպես ասեցի. Կառուցելը ժամանակատևում, պիտի համբերեմ։ Ու ես երբ որ եկա տուն, եւ ես սկսեցի աղոթել, մի օրի աղոթքի մեջ ցավերի մեջ չեմ ուզում շատ երկարացնեմ, ուղղակի կարճ ասեմ, Տերը ինձ խոսեց, ասեց 15 օրվա մեջ հարցը լուծվելու է։ Եվ այտենց էլ եղավ, 15-րդ օրը եկավ, ու ես պետքություն չունեի այլևս քաթեդր օգտագործելու։ Եվ դրանից մի քանի ամիս հետո արդեն նկատեցին բժիշկները, որ իմ bladder-ս, իմ մեզապարկս վիրահատությունից առաջվանից ավելի լավ է աշխատում, քան վիրահատությունից հետո։ Այսինքն վիրահատությունից հետո ավելի լավ է աշխատում, քան վիրահատությունից առաջ։ Ամեն։ Եվ ասիկա դու զադողությունը չեք աստծո, Աստված ամենուս հետ այսպես է։ Այո, անշուշտ, եթե մենք ընտրենք, եթե մենք ընտրենք հավատք կամ իմոցիա, ես արդեն դա եմ սովորացնում մարդկանց։ Երբ որ դա սովորացնում եմ եւ իմ կյանքի փորձություններից պատմում եմ իրենց, արդեն մարդիկ, երբ որ այդ ուսուցումը այս վերցնում են, հիմա դուք էլ լսեցիք, դա վերցնեք, սա ձեր կյանքի մեջ կգործի, ձեր վախերը կկանգնի ձեր կյանքի մեջ։ Ամեն, ամեն, ինչ հավատք է, գիտությունը ստացանք, հավատք ստացանք, վկայություն լսեցինք։ Ցայն է որ, պիտի խնդրեի, որ Այո, գլսես սոնակույր ինձի։ Այո, ես քեզ լսում եմ, Կարինիկո։ Okay. Մենք խնդրեի, որ քո աս հավատքդ բոլոր քեզ լսողներուն փոխանցես։ Կարելի է աղոթես իրենց համար։ Անշուշտ, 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 անպայման։ Հավատքով մոտեցիր սիրելիս, հավատքով մոտեցիր, ստացիր, Տերը կարող է քեզի ալ խոսիլ հիմա, Տերը կարող է քեզի ալ թպնալ, միայն եւ հավատա։ Հալելույա։ Հալելույա, շնորհակալ ենք Հայր, ով Տեր երկնային փառավորում են քո սուրբ եւ պատվական անունը, կովաբանում են քեզ։ Դու ես ալֆան եւ օմեգան, դու ասացիր, դու ես, ես եմ, ես եմ, դու ասացիր, ես եմ։ Ամեն բան քեզմով եղավ, առանց քեզ ոչինչ չեղավ։ Հայր, ես հիմա կխնդրեմ, որ քո խաղաղությունը իջնի ամեն ունկնդիրների վրա, որպեսզի Տիրոջ խաղաղությունը իջնի ամեն ունկնդիրների վրա։ Տիրոջ խաղաղությունը, Տեր, որ ամեն բանից վեր է, որ պահում է մեր միտքը եւ մեր հոգին, մեր սիրտը Քրիստոսով։ Շնորհակալ ենք Հայր։ Շնորհակալ ենք, որ դու չես մոռացել Անտոնին։ Շնորհակալ ենք, որ դու չես մոռացել այն մայրը, որ կորցրեց իր զավակը։ Շնորհակալ ենք, որ չես մոռացել այն կինը, որ կորցրեց իր ամուսնուն։ Շնորհակալ ենք, որ չես մոռացել այն անձը, որ հիմա անկողնում պարկած է դժվարությունների մեջ։ Չես մոռացել այն զավակը, որ դրագների մեջ է։ Չես մոռացել այն կինը, որը որ կանչում է քեզ, բայց դեռ վախերի մեջ է։ Հայր, ես շնորհակալություն եմ հայտնում քեզանից, որովհետև դու լսում ես մեր աղոթները եւ պատասխանում ես մեր աղոթներին եւ ասում ես մեզ այո եւ ամեն։
Դու մեր բարի հայրն ես, դու մեր աստվածն ես, դու մեր փրկիչն ես, դու այն վեմն ես, որի վրա որ մենք կանգնած ենք. Նայիր դու մեզ հիմա ով հայր, նայիր տես մենք ուր ենք հիմա, ուր տեղ ենք, Տեր արդյոք մեր տունը ավազի վրա շինվեցավ. Աստա տիրոջ, ես հիմա ընտրում եմ, որ իմ տունս քարի վրա շինեմ, որ դու ես այդ քարը, այդ անկյունաքարը դու ես, ով Տեր, Հիսուս. Ես շնորհակալություն եմ հայտնում քեզանից, որովհետև դու չես մոռացել, դու ընկած մարդուն չես ճզմում, դու կոտրվածին չես ջարդում, դու ընդհակ առակը Տեր, դու you bind our wounds, դու ամոքում ես մեզի, մեր վերքերը. Բերում եմ քեզ այն անձերը, ովքեր որ վախի հոգեով են բռնված, ով Տեր, ես սաստում եմ այդ վախը նրանց մեջ Հիսուս Քրիստոսի անունով, և հրամայում եմ, որ այս վախերից նրանք ազատվեն։ Եվ ես կխնդրեմ հիմա, որ քո սերդ այցելի նրանց, որտև Աստված սեր է, ես ուզում եմ ամեն տեղ ասել, մի նայր քո դժվարություններին, այլ վստահիր ան Աստծուն, որ սիրում է քեզ հավիտենական սիրով, այնքան սիրեց աշխարը, որ հայր ուղարկեց իր միածին որդին, և նա ով որ կհավատա կփրկվի, դու փրկված ես, դու Աստծո ծառա ես, և սա է քո ժառանգությունը, քո արդարությունը տիրոջ մեջ է։ Այն զենքերը, որ քո հանդեպ դուրս են գալիս, չպիտի հաղթեն քեզ։ Հիսուսի անունով Տեր, ես կխնդրեմ, ովքեր որ պաշտպանության կարիք ունեն, պաշտպանիր իրենց, Հայր, պաշտպանիր իրենց, Տեր, դու շատ զորավոր պաշտպանություն ունես քո վրա, բայց դու չես տեսնում այդ պաշտպանությունը, Տերն է քո մեջքին կանգնած, Տերը քեզ հետ է, Տերը քեզ չի մոռացել, Տեր, աղաղակում եմ այն անձերի համար, ովքեր որ կարծում են, որ Տերը իրենց մոռացել է, Տեր, այցելիր նրանց, պատասխանիր նրանց, Տեր, պատասխանիր նրանց աղոթքները, նրանց հարցերին լուծում տուր, ովքեր որ անելանելի վիճակների մեջ են և չեն կարողանում վիճակներից դուրս գան կամ որոշեն ինչ անեն, Տեր, կխնդրեմ, որ հարցերին լուծում տաս, երկինքդ բաց է հիմա, Տեր, ես զգում եմ Տիրոջ օծությունը, Տերը լսում է իմ աղոթները և պատասխանում է, քո աղոթն էլ բարձրացրու Տիրոջը, ես չգիտեմ դու հիմա ինչի կարիք ունես, բայց քո աղոթքդ իմ աղոթքի հետ բարձրացրու Տիրոջը, Աստա Տիրոջը թե ինչ ես ուզում, ինչքան ես վնասվել, Աստա Տիրոջը որ ուզում ես բժշկվել, ով Հայր, ես բարձրացնում եմ հիվանդներին, ովքեր որ քաղցկեղով, ովքեր որ տարբեր հիվանդություններով հիվանդ են, Տեր, ես կխնդրեմ, որ քո Սուրբ Հոգեոծությունը իջնի և բժշկի նրանց, հավատք տու նրանց, որպեսզի կարողանան հավատքով վերցնել իրենց օծությունը և բժշկությունը, արձակիր Տեր, արձակիր բռնվածները, արձակիր ովքեր որ բռնված են մտքի մեջ, հոգու մեջ, արձակիր բռնվածները, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, մենք հրամայում ենք, և հրամայում եմ ես Հիսուսի անունով, ասում եմ արձակվիր, ինչ որ արձակենք կարձակվի Տեր ասեց, և ես արձակում եմ քեզ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տիրոջ օծությունը հիմա քեզ վրա է, Տերը արձակում է քեզ, դու այլևս այդ վախը չես զգալու, դու արձակվեցիր այդ վախից, Տիրոջ խաղաղության մեջ հաստատվի, մեղք մի գործի, բերանով անընդհատ դավանություններ ես անում, որ մեղք ես գործում Տիրոջ առջև, սխալ դավանություններ ես անում, կանգնացրու դավանություններդ, հալելույա, self-control ունեցիր քո խոսքերիդ վրա, ինչ ես ասում քեզ, ինչ ես ասում ուրիշներին, բամբասանքը կանգնացրու, քննադատությունը կանգնացրու, վստահի Տիրոջը, նա է քո դատավորը, նա է քո դատնայողը, հալելույա, շնորհակալ եմ Տեր, փառավորում եմ քո Սուրբ անունը, օրհնիր քո ժողովուրդդ, Հիսուսի անունով խնդրեցի, ամեն։ Ամեն։
Մենքալ Եսալ եւ բոլոր քեզ լսողներուն գոհ մենք գործնենք քեզի փառք ու դանգաստծո ու հավատքիդ համար ու գյանքիդ համար բոլոր ատկիդությունները որ սորված ես եւ գբաժնեցիս բավական սուղ վճարած ես կյանքդ տալով ժամանակդ տալով նյութականդ տալով եւ այսօր ծրի ապես Բուդաս շնորհակալ եմ քեզ մե եւ սիրելի քույրս եւ վեղպայրս եթե ամեն հարցազրույցը ասենք ամեն բկայությունը մտի գրիր ինչ որ բացատրեց քույրսոնան Աղոտքի բաժինը, եթե թերևս քիչ մը անհավատ գտնվեցար, անգամ ևս ռիփլեյեր է գոհե, եւ աղոտքի մեջ կեցիր, որ դերը քեզի տպնա եւ բժշկե. Շատ շնորհակալ եմ Սոնակույր, դերը օրհնած է, ավելի օրհն է, եւ բոլոր անոնք, որոնք ոս կուզեմ ավելցնել, որ գսիրեն, գիտեք, օրինակի համար Թիմա Դեդրի վրա, YouTube-ի վրա, շատ կան կարոզիչներ գխոսին, ես աստծո խոսքը գբաժնեցիմ, բայց քիչ կա աղոտքի խումբը, որոնք միայն գուզեն աղոթել։ Ուրեմն հոս գուզեմ ավելցնել, որ քույրսոնան եւ իր ամուսինը Պաստոր Նազարեթը ամեն շաբաթ օրերը Facebook-ի վրա LA-ի ժամով, Ամերիկայի ժամով, ժամը 9-ին իրենք իրենց թիմադերձի ամուսինն, այո։ Enduring Hope Church Etchin Verane, որ գրնակ երթալ, լայքնել Etch-ը եւ շապատ իրիգունները թուգալցեր աղոտները գրել կոմենտներով բաժիններում մեջ կամ ասենք inbox-ն էլ չեմ դերից ցեվող աշխատին եւ մասնակցել։ Այո, կոմենտների մեջ ինքը YouTube-ից եւ Facebook-ից կոմենտները գալիս է մեր մոտ։ YouTube-ի վրա էլ ա գնում, YouTube-ի վրա Enduring Hope Church live ա գնում եւ Enduring Hope Church Facebook-ի վրա մարդիկ իրանց կոմենտները դնում են, միայն պիտի սպասեք, որովհետեւ մոտավորապես 200-ից 300 կոմենտ ա լինում, շատ են աղոտքները։ Պիտի սպասեք, երբ որ դրեցիք ձեր աղոտքի խնդրանքը, սպասեք, մենք հերթով բոլորի կոմենտների վրա աղոթում ենք, մինչև գալիս է վերջը արդեն, որ էլ չենք հասցնում, ընդհանուր ենք բոլորի համար աղոթում եւ իսկապես մարդիկ բժշկությունների վկայություններ, բրեյքթրուների վկայություններ են դնում, շատ-շատ մեծ հրաշքներ ենք տեսել այդ աղոթների ժամանակ, միացեք, այո։ Օրհնվեցեք, այո, օրհնվեցեք, կաչալերվեցեք, հիմա Փարք ու Դամասո այսօրվան զրույցին համար, որտեվ կրնալար, որ ես մեզ շատ դեր կան նոր լսեցի հոգևոր կաունսելեր, գիտեք, հոգևոր խորհրդատու, որ գրնակ երթալ, խոսիլ, բացվիլ եւ բժշկվիլ, նախկին օրը, ասենք, as ministrian ners lesaz ek tuk senk nerkin peshishkutyan yev azatakman masin aisor atuk kitsak vor gernak khorortaduner unik vor gernak yertal yev irents het nstil yev agotel yev azadakrvil shat siretsi at orinaga vor inchpes dere gortsets at paragatsot martun senk otor highway-in mechtera tsutsus ikka iren iragan patkere inche Ամեն մենք հայելին արջեր գնանք մեր քերեցկությունը գնայինք, բայց նայինք մեր սրդերը, մեր հոգիները ինչպես է։ Շատ շնորհակալ եմ ձեր ժամանակին, կատարյալ բժշկություն եւ առողջություն կխնդրեմ, դերը բարի է, ձեզի ալավելի փարքե պատկանի եւ հավատքի հավատք։ Շնորհակալ եմ քույրս եւ եղբայրս, որ մտի գրիր, եթե օրհնվեցար, անգամ եւս մտի գրե եւ բաժնեցիր, որ ուրիշներն ալ քեզի պես օրհնվին։ Կարինե քույր, բան կարող եմ ասել։ Այո։ Ուզում եի ասել նաև ես շատ ուսուցումներ ունեմ այս տեսակի բանի YouTube-ի վրա կա եւ School of Hope-ի մեջ կա, որ ինքը School of Hope-ը ավելի խորհրդատվության վերաբերյալ երբ որ ուսուցումներն եմ արել, մոտավորապես 1.5-2 տարի ամեն 5-7 օրը ծառայություններ էի անում, այդ բոլոր ծառայությունները դրված է մեջը, կարող եք գնալ, լսել, օրհնվել։ Օրինակ այնտեղ բաներ ունեմ, ուսուցումներ ունեմ ամուսնության վերաբերյալ, հետո communication in marriage, ընտանիքի ազդեցությունը երեխաների վրա, շատ-շատ հայերենով բավականին ուսուցումներ կան, որ եթե ուզում եք, որ ավելի սովորեք, ավելի հասկանաք, կարող եք գնալ, նստել եւ լսել։ Եվ Տերը կբացի ձեր հասկացողությունը, շատ բաներ կսովորեք եւ գիտեք կարեւորը, որ մենք տեսնենք մեր սխալները եւ շտկենք։ Ես միշտ եմ ասում, we celebrate our strengths and we work on our weaknesses։ Amen։ Մենք պիտի celebrate, ինչպես կասես հայերեն։ Պիտի տոնենք, այո, մենք պետքա տոնենք, ուրախանանք մեր զորությունների վրա եւ պետքա աշխատենք մեր տկարությունների վրա։ Ամեն, իսկ YouTube-ի վրա օրնակի համար E-Hope Church պիտք կրեն, գամ Սոնա Ժամպուտյան։ Enduring Hope, Enduring Hope Church, այո, playlist-ի մեջը
Հատուկ playlist-ի մեջ School of Hope-ը կա, School of Hope-ի մեջ այդ ամեն ուսուցումները կադրված, մի որոշ ուսուցումներ կա, որ չկա YouTube-ի վրա, կա Facebook-ի վրա, սո կարող եք երկուսն էլ բաժնեքից լինել, տեսնեք որը որ որտեղից որ կարող եք անել։ Սկիզբը Facebook-ի group-ի մեջն էի անում, եւ դա private էր, եւ տերը ինձ խոսեց, որ ես պետք է public անեմ, դուրս անեմ ավելի, եւ սկսեցի ես YouTube-ի վրա անել։ Ամեն։ Շատ շնորհակալ եմ անգամ եւս, սիրելիներ, բավական բարդականություն ունի գնելիք, շատ բավական սորվելիքներ ունի, ահա Վասիկ բաց է ամեն ինչ, ինչ որ գուզեք, ով որ գուզեք կնա Աստանը։ Շատ շնորհակալ եմ ձեր համբերության, դերը օրհնե եւ բարի շաբաթ վերջ կմաղթեմ։ Ամեն։ Ամեն։